Բարի երեկո, այսօր նոեմբերի 2-ն 20, է 2023 թվականի։ Ես ուզում եմ սկսել Ծննդյան շնորհավորանքով։ Այսօր իմ ավակ քրոջ ծնունդն է, Սուսաննայի, ու ես շատ սրտանց շնորհավորում եմ նրան, ու շնորհակալ եմ իմ ամբողջ կյանքով })^{1} գրական ճաշակի համար, որը նա ինձ տվել է։ Իմ այսօրվա հյուրն է, իմ 1000 տարվա Լավ 앵կեր, իսկական յուրահատուկ մարդ, շատ մեծ փորձառությամբ Բարիս իսկականի իսկական մաստով բլոգեր, որով հետեւ այսօր այդ, այդ, այդ բարին տարբեր իմաստներ են հաղորդում, լրագրող, ինչ ու ոչ, շատ վաղ անցյալում հոստիկանական կրթություն ստացած, ես հիշում եմ, Կամո Թովմասյանը Կամո բլոգը Բարև Կամոյան։ Բարև ձեզ։ Ողջույն ազենիմ։ Միշտ աճելի եք այս հանդիպել։ Ի դեպ, շնորհակալ եմ քույրիկի ծննդյան տոնը եւ ասեմ, որ նոեմբերին իմ քույրիկի ծնունդն էլ է եւ իմ քրոջ աղջկա ծնունդն է, այնպես որ նոեմբեր ամիսը ինձ ինձ մոտ է շատ ծիրում։ Արուսյակի։ Ոչ, հասմիկի օփ ապտոմայ Ավստրալիայում եւ մեծ քրոջըս մեծ դստեր նանոյի ծնունդն է, այնպես որ նոեմբերի իսկական տոների եւ ծնունդների ամիս է։ Թող բոլորի ծնունդը այս ամսին ուր սկսվին դانس մետքույների կյանքում կամո շնորհակալ եմ փոխադարձ շնորհավորանքի համար ես փորեցի իմ արխիվը ուղղégում եւ հիշեցի որ կամ 2010 կամ 2011 թվականներ, երբ դուք ամբողջ մեծ գեղեցիկ ընտանիքով ինցյուր էին։ Քոմայրիկի Ռոզաբիլբուլի, Է քույրիկի, Էլի հասմիկի մասին ենք խոսում, որը Ավստրալիայում էր այն այ, ժամանակ եւ արևմտյան Հայաստանում գտել էր ձեր արմատները։ Այո, այսօր սկսենք այդ կետից, որտեղից էս դու արմատներով։ Իմ հայրը Շամշադինից է։ Ա, բարավակար գյուղից գու, ավո կներեք աշամշադինից եմ տավուշից այսինքն հա իսկ մայրас սասունցի էր ուրեմն թալինից ես ճիշտ ասած շատ քիչ եմ եղել հա նրանց անդավայներում որովհետեւ ու փոք է տարիքում եմ եղել շատ չեմ հիշում որովհետեւ նրանք յերիտասար ժամանակ դեղա փոխվել են Երևան եւ ապա մենք ծնվել ենք բոլորս Երևանում 4 երեխաներս։ 4 երեխա, 3 գյժական քույր, այո, եւ ես քույրերիս երկուսը հիմա Ավստրալիայում են։ Մեծ քույրս սոշու շու երկածը հիմա նույնիսկ աշխոնը բացացել է, բացացել այս օրերս եւ Տոլստոյ անվան դպրոցում հիմա ովակի չեմ ուզում սխալ ասել աշխոնը, բայց ես կարծեմ Ուսմասվար է, թե փոխտանու են, չգիտեմ, նոր է ստացել, ճիշտնասած դեռ չեմ հասցրել շնորհավորել նրան, այն Երևանումը։ Կոմեց քույրը, այսինքն ուսուցչուհի քույրը ժամանակին 10-11 տարի առաջ ստացել էր Մովսես Խորենացուշ կանշան որպես լավագույն ուսուցիչ։ Այո, այո, դա Սերտասցյանի ը ղեկավարման տարիներն է, այսինքն հա 2000 10-ն։ Ին հիշելով 10-ը։ Հա, նման այդ թվերն է, այո։ Որտե՞մ նոր էր ստացել ու դու կեկել էի քյուր։ Այո, ճիշտ է, հենց մենք եկել ենք քյուր ամբողջ ընտանիքով։ Այո։ Ես հիշում եմ պատմությունը, որ Գրիգոր Մոսեյանի, այսինքն Շենի Գրիգոր Շենիկցի Մոսե Գրիգեինն ասում, հերոս մարտ, որը Սասունի ինքնապաշտպանական ու ազատագրական պայքարի հիմնահասյուներից է։ Ես հիշում եմ, որ Մայրը տասնում էր, որ դուք ը մոնսեյ շառավղից էք այո մայդեսը դա անընդհատ պատում է շատ ցավոք մայդեսը հիմա մեզ հետ չէ, ադեն, չի ապա դա վերջին նկարահանումներից է որ մենք ունեցանք հա հետո նա թելքեց մեզ եւ մենք իրոք միշտ պատ են եղել մեր պատմությամբ նրա պատմություններով եթե անկեղծ ես չեմ տեսել ոչ տատիկներին ոչ պապիկներին հա բայց եթե ես փոքր երախանեմ եւ նրանք բոլորը ոնց որ մացել են ավելի շուտ այս մեծ քույրերս իրանք հիշում այն, որովհետեւ ասում եմ, որ տատիկն էս եւ պապիկն էս միշտ պատմում էին այդ պատմությունները, որը ես ինքս ցավոկ ողակի չեմ լսել, տեսել, լսել։ Գարեգին Նժդեհի չխրատվող ժողովուրդը այս դիրքն է այսօր գնալու որպես նվեր Վերնատուն հրատարակչության կողմից, շնորհակալ եմ շատ այս հիանալի գրքերը տպելու, վերատպելու կամ նորից ներկայացնելու համար։ Թողեք հարցեր, մեկնաբանություններ եւ բաժանորդագրվեք իմ YouTube-յան էջին, այսօր վայհուրս կամոն է ու սկսենք հարցերից։ Կամ բլոգերությունն ինչ է որպես այդտիսին։ Բլոգերությունը դա 2000-ականների վերջին ծμβել հա գաղափարը լրագրողներ, ովքե լրագրող են, բացում են իրենց, ուրեմն, էջերը ինտերնետում, համացանցում եւ այսքան ես ինքս չէ որ եղել եմ լրագրող եւ աշխատել եմ երկաթալներ El Holding-ում, El Style-ում, Elit Life-ում հոստներ եմ, այո, այո, շատ-շատ հոդվածներ եմ ես ունեցել։ Եվ այն ժամանակ երբ հայտնվեց համացանցը, ես ինքս արդեն օգտագործեցի համացանցը, որտեղ ես կարող եի ավելի շատ ինֆորմացիա ճիշտ որ ամսագիրը համանափակ է եւ յուրաքանչյուր օրինակ ունենում է ամեն ամիս 5 հոդվածի հնարավորություն, հա ու ի մնացած աշխատանքները արդեն ներկայացում է իմ կայքում, էջում եւ դա արդեն այն ժամանակ ստեղծվեց անվանում էր բլոգ դա 2000-ականների վերջ էր, կոնկրետ ես սկսել եմ 2008 թվականին։ Այն ժամանակ համացանցը դեռ նոր սկսվում էր, ես ընդհանրապես չէի կարողանում իացնել թե ինչը բլոգ, ով եմ։ Ես ընդհանրապես ինչու պետք է կազմակերպությունները վճարեն ինձ, որովհետև ես ասում եմ, սա ապագան է, դուք չեք հասկանում, սա ամենաթանգովածն է լինելու, իսկ իրանք ուղղակի չեն հասկանում և եվ այդպես զարգավորվեց բլոգոսֆերան մոտակա մի քանի տարի, հա, միևնույն է ես լուրջ չի ընդունվում ոչ մի իմաստներով, միևնույն է հայտնի է որպես լրագրող։ Բայց հետո արդեն միանգամից բնականաբար այդ մշակույթը դա ծից նետապանցից մեզ մոտ եւ կարելի ասել միանգամից ես հայտնի դացա եւ արդեն պահանջված եղա որպես բլոգեր արդեն այդ ժամանակ արդեն ամսագրային բիզնեսը մոտեցավ ավատին Հայաստանում եւ ամբողջ աշխարում եւ բլոգերները նույն այսཐվում ստացվում է ես առաջինն եք կարելի ասել առաջիններից, հա, եթե ոչ առաջինը մի անգամից ունեցան նոր մասնագիտություն, պահանջարկ, գումարներ, ես ստիպված եղա բացել իմ ընկերությունը, որովհետեւ արդեն միջազգային ընկերությունները պայմանագրեր էին կնքում եւ վճարում էին, իսկ դա միայն հնարավորությունով պետք է լիներ, հա, ես հիշում եմ 13 թվականին, երբ ես ուզմեի գրանցել եւ հարկային դաշտում գրանցվել, ինձ ասում են, բայց ի՞նչ է, բլոգում ենք ճունենք որევე ուղություն որ կարողանան գրանցել քեզ, հա այդ եւ ի վերջո ինձ գրանցեցին որպես գովազդային գործակալություն, որովհետեւ բլոգերություն հասկացություն չկար։ Ինձ գրանցեցին որպես գովազդային գործակալություն, բայց ես գործակալություն չեմ, ես բլոգեր եմ, ու դա բոլորը գիտեն, հա, որ այս ներկасումը ի՞նչո ցառումներա իսկ հիմա դա դարձել դա է արդեն ամենապահանջված ինստուում է հիմա դպրոցներում նույնիսկամ բուհերում եթե ասեն ինչ-որսում դատնաս շատերը կասեն ուզում եմ դա բլոգեր դառնամ բլոգերից ոնց է ինֆլուենսեր հասկացողությունը որը արդեն ինչն է տարբերությունը եթե բլոգերը ներկայանում է օրինակ միջոցառում պատմում է ու ամեն բլոգեր ունի իր ուղույցը հա քաղաքական բլոգեր lifestyle բլոգեր fashion բլոգեր ինֆլուենսը դա արդեն նա լրագրող չէ այսինքն եւ մասնագիտությամբ եւ իր աշխատանքով նա չունի աշ անկներ, հอดվածներ կամ ֆոտոնախագծեր։ Նա ինֆլուենսերը ի վեր նա պատմում է ինքը իր մասին։ Ես ատնացա, ես այսօր ընթանում եմ ելակի հյութը եւ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ այստեղ կան մարդիկ, ովքեր բարձապես հետևում են գեղեցիկ աղջիկների կամ տղաների, ովքեր ներկայացնում են իրենց առորիան։ Ինֆլուենսերի տարբերությունն է բլոգերի, ո՞տ դա է։ Ոտ բլոգը ավելի ներկայացում ավելի ծավալուն կոնտենտ եւ ինչով ո՞ն է ներկայացնում։ Ես մի այ դжем սկսել հետո էլ հայկական դիտակեր թե նորեմ ողակի հետո դիտակեր ը լավ դեղ ցանոջան բայց այդ տողան շատ հետաքրիշ շատ ինձ էլ է դուր գալիս հա իսկəndա ծավալուն աշխատանք ենա ներկայացնում այնչոր հինայական ուսումնասիրում է ուսումնասիրում է այո այո հրաշալի է օրինակ շատ եզակի edge-ի դեր չգիտեմ դա կայք է edge է թե ինչ է բայց հառալի աշխատանք է արվում եւ դա իսկական լրագրողական եւ բլոգերական աշխատանք է որը ողջունելի է կամո խոսքի մեջ ասացիր ու ես միանգամից դարձա հայտնի ու շատերին կարող է թվալ այդպես սլ եղել է բայց ես հոգիտեմ որ այդպես չի եղել եւ քո ճակերտավոր բլոգերական ու ճակերտավոր թեթև թվացող թե աշխատանքի մեջ իրականում շատ ծաներ աշխատանքային процеս կա չդադարող ու անընդհատ ուսմնասիրող։ Հիմա գուցե դու ենթադրենք մատենադարանի շենքի մասին ճես անում նյութ։ Անում ես օրինակ համաշխարհային ինչ որ x ապրանքանիշի, բայց դրանից քո նյութի նկատմամբ լրջությունը կամ խորացումը հաստատ չի թերանում կամ չի փակասում։ Դե գիտես ես երբեք չեմ ներկացել որպես ավելի խելացին կան ես կան որպես ավելի այդպես այդ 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 Լուրջքան ես կամ ես միշտ ասել եմ որ ներկայացրել եմ շոու բիզնեսը, ներկայացրել եմ ճանապարհությունները, լայֆստայլը, նորաձևությունը, համերգները, աստային նորությունները, այսքան դա եղել է ինֆորմատը, ես չեմ եղել սոցիալական կամ քաղաքական բլոգեր կամ լրագրող եւ չեմ էլ փոխել պո, ինֆորմատը, հա, ունի ես այսօր էլ ներկայացնում եմ Համերգները, այի խնդրեմ, մի քանի օրից պետք է ներկայացնեմ Իվետա Մուկուչանի համերգը։ Ես ներկայացնում նոր ժամանակավայրեր, սարճաններ, նոր ուղությունները, քանի որ հիմա ճանապարհորդական աշխատաշատ զարգացած է, համերգները նոր ենք վերադարձել Մադոննայի համերգից, հա, այսքան ես ծաում եմ ինֆորմատը եւ ինձ դուր է գալիս, ու ես շեմ երբեք չեմ ուզել ու հիմա ել, ես չեմ ավելի այսպես կարևոր եւ լճածում իմ աշխատանքը, բայց իհարկե դա ծավալուն շատ դժվար հոգնելնո այհենց այսօր խոսում ենք, որ արцоգ պետք է այդքան շատ աշխատել, նո կարծես թե այսօր ես նո բավական ապահոված եմ, հա, այդ իմաստով եւ կարելի ավելի քիչ կարող եմ ես թույլտալ ավելի քիչ աշխատել, բայց ես միշտ աշխատել եմ, գիտես, 6 ամիս փոքր գահտիկ ասեմ, ես միշտ աշխատում եմ առաջկա 6 ամիսը լրացնելով պլանը, այսինքն ես պետք է ունենամ 6 ամսվա կոնտենտ, ճանապարհություն, ինչ պետք է ներկայացնեմ, ինչ մասը պետք է խոսամ։ Նախապես մտածած ծրագիրած, թե արդեն նկարում, ոչ ոչ նախապես ամեն ինչ, չէ, պլանավորված, ես ունեմ արդեն իմ գործընկերները գիտեմ, որ մինչև մյուս տարվա մայիս ես ուրեմն գկնելու ինչ եմ անելու ու համհետ, որpիսի վստահ լինեմ, որ ես ունեմ իմ աշխատանքը ապահովածəm, թե գումարով թե աշխատանքով եւ թե կոնտենտով իմ հետըworthի համար ո, ես օրինակ միշտ աշխատում եմ այդպես, 6 ամիս նախապես վստահ լինելով, որ մայիս ամսին մոտավորապես հա կանեմ սա, ապրիլին կանեմ նա։ Կամ օջան դու հայ չես, որովհետև իմ հանդիպած դերևս միակ այն է, որ այդքան մանրակրկիտ ու մինչև վերջ պլանավորում է ու դա պետք է սովորել քեզնից այո ես շատ եմ աշխատում ու ես չ ճիշտ ասած ես այդքան էլ չեմ սիրում ծույլ մարդ կանց չեմ մեղատուն ոչ ոքի հա բայց ես ինքս workaholic եմ ասենց ասած հիմա պետք է շատ անգլերեն բառը չէ օկտագորցել որ trending-ի մեջ լինել մենք սիրուն հայրենով էլի նորաձևության ու ես այո ասեմ ավելի որ երբեմն երբ ես իմ աշխատողներից նույնիսկ պահանջում եմ օրինակ նրանք աշխատում են միջով ժամը 6-ը ես ասում եմ կարող ենք 7-ին էլ մի բա պատվերել հա վերցնել նրանք ասում են Ես ժամադրված եմ այսօր։ Ես ասում եմ, բայց դու կարո՞ղ ես գումար աշխատել ու մյուսն ասեմ, կամ բոլը չեն կարող քո նման մտածել կան մարդիկ, ում հավանականացնում է այսքանը նրանք ուզում են աշխատել 5 ժամ եւ հետո գնան եւ դիտեն օրինակ ընտանեկան հա ֆիլմ կամ ունենան անձնական կյանք ունենան անձնական կյան, կյանք իսկ կյան, կյան, շատ աշխատողները չգիտեմ ինչ որ ոնց որ ինքնենց մեր հետեւից ընկած լինեն կամ անընդհատ աշխատեն դե սա էլ կարող է սա էլ ինձ կարող է դիշերը եւս այդ պատճառով դիշերը 12-ին շատ լեզ զանգarmen բայց ես մենք ներկազմենք ռեստորան կարող ենք հանդիպել ու քննարկել ու ես հասկանում եմ որ նո պազ այդ դիշերը հավաքվել են, հա, օրինակ նորենները մտածել հրավիր են, հրավիրեն կամ այն զանգահարել են ինձ։ Միո շատ լուրջ ես ընդ էլ չուզեցի ես ասեմ, որ գիտեք դիշերը 12-ին նման հարցով են զանգում։ Շատ լուրջ ասացի, իհարկե կարող եք ես 5 բեից այդտեղ գլի։ Բայց հա իհարկե պետք է աշխատանքը մի քիչ ճափա ճափի մեջ պլանավորել, դա էլ ճիշտ չի անընդհատ այդպես նվիրվել եւ 24 ժամ աշխատել։ Կամոտ ջան, քանի որ մենք ուղիղ եթերում ենք նախ կան հարցեր, կան բարեմաղթանքներ, ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր միացել են մեզ այս պահին, ու խնդրում եմ, եթե ունեք ցանկություն, եթե ուզում եք, որเปզին ոդկասթը լինի շարունակական, այստեղ YouTube-յան link-ը մենք անընդհատ ներբեռնում ենք, խնդրում եմ ա աջակցեք կամ նվիրատվություն թողնա կոչվի կամ հանգանակություն դոնեյթ մի խոսքով Իտեպես չի դե որ նման ծառայություն կա հայկական YouTube-ալիքում ես հետեվում եմ մտած բլոգերների եւ նրանք անընդհատ չգիտեմ ինչպես է կոչվում այո Երկու առանձին հարթակ կա որոնց ես խոստանում եմ որ այդ հարթակներն էլ կներառեմ որպես էստացնեմ դա ես օրինակ հա ես հետեվում եմ յենթա յենթա դրան քսենիոր սաբչակին եւ եթե նա ասում է եթե դուք ցանկանում եք իմ կոնտենտը միշտ լինի դոնեյթ արեք ես օրինակ որպես հետևող՝ իրոք կմասնակցեմ բայց հայկական edge-ի մասին չգիտեի որ մեզ մոտ եւս կա այնպես որ այդ մասին պետք է հաճախ հասել որովհետեւ շատ բարդիկ չգիտեմ իհարկե շատ դեպքերում դա նաեւ տեխնիկական հարց է որ պետք է քարտը գրանցեն youtube-ում եւ այլն որպեսի կարողանան դանել սուսին գրում է որ apple pay-ով չի կարողանوں անել ես կփորձեմ հասկանալ այս տեխնիկական մասերը ու ձեզ անպայման մեկնաբանությամբ կգրեմ շահանե ավակյանը գրելե վող ճույներ մեր շատ սիրելի հայրենակիցներին մոսկվայից 1000 բարի դուք լիացնում եք մեր սառը ռուսական առորջյան ջերմ զրույցներով անչափ շնորհակալություն ես շնորհակալություն շահանե ջան մի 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 մրսեք մի՛ս թիշեք մենք տակ սրտով հայություն ենք կամո չենք սպասումով անի հարությունյանը գրել է երբ կամոյի տուն այցելեց ու րան ինձ թված այնքան գունագեղ կանք պետք է ունենար կամոն բայց տունը մինիմալիստական ոճով է շատ ու զուսպ Ես չգիտեմ ինչու է այդպես ստեղծվել, երևի իմ նկարահանումներից, որ ես սիրում եմ ոսկի ճոխ, բայց իրականում ես, ես ընդհանրապես այլ ճաշակ ունեմ, իմ տուն ամբողջամասով سپիտակ գույների մեջ չկա ոչ մի։ Ես ճունեմ ոչ սիրում եմ մեքենաներ, ոչ սիրում եմ թանկարժեք զարդեր։ Ես ճունեմ երբեք չեմ ունեցել ժամացույցներ, որոնք այդքան սիրում են իմ ընկերները։ Այ վերջերս հdrawableացել եուղակի Դուբայում կարծիք այն կենդանության միջոցառումներ, ինձ հdrawableլեն ու առաջին անգամ իմ կյանքում այս տարիքում գնել եմ ժամացույց, որովհետեւ ուղակի դենտավ գնելու համար, իրող ամոթեր պետք է ունենայի, գնացի իմ առաջին ժամացույց, բայց նույնիսկ այդ արմովսը չեմ ունեցել, ու դ, իմ տունն էլ, ասել առանց կահույքի, որովհետեւ ես ընդհանրապես չեմ սիրում իրեր կահույք սերվանտ, բաժակներ, օկոկոներ, ու բայց չգիտեմ ինչու, բոլորը օրնակ ինչ նվերներ են ուղարկում, այսպես ոսկեզոց իմ նկարը ռամկաների մեջ այ այնու այդպես է տպավորվել երևի ինչ-որ տեղ ինչ մարդկանց մոտ որ ես ինձ մը ճողություն voski մի հատ բնականապես պետք է գնել ինձ բնականանը երբ գնում եի ուրեմն մինորակառություն գնում ենք բնականան տեսնելու Պետք է գտնեք պատը ամբողջությամբ ոսկի, ոսկեզոց այդպես ներկե ու ինչ որ թանկ ներկե ու այդ տղան ասում է, կամոջան դու հաստատ սա կգնա տես, իսկ ես արդեն մտածում եմ ոնց եմ ես ոսկին սպիտակ անելու, ասում եմ, նույնիսկ այս պատը սպիտակ եմ ներկելու ու նա չվաճառեց այդ տունը, պատկերացում ես, նա ասում է, եթե դու գնա սպիտակես ներկելու, ես չ ու չվաճառեց այդ տուններից։ Ա ու ես գնացել եմ մյուս բնակարան հա որ ամբողջությամբ սպիտակ էր։ Դրա համար ոճ ես չեմ սիրում այդ ճոխություն, այդ ռոկոկո եւ այլն, չգիտեմ ինչու այդպես։ Կամ դու արդյոք դա է պատճառը, որ դու ճանես մեքենա, թե ուղղակի դու մեքենայասեր մեկը ես, սու սիրում ես վոտկով, չգիտեմ, ավելի քաղաքային մարդկանց հետ շփվելով։ Նախ երբեք չեմ սիրել մեքենա, երբեք, նույնիսկ ոգի տարիքում չեմ նույնش ճանաչել բրենդը հետաքրություն չեմ ունեցել։ Մի փոքր վախ կա նույնիսկ վարել։ Գնացել եմ դասերի, հա, չեմ չեմ հասկացել ընդհանրապես կանոններից։ Այ վերջերս ուղակի ինքեներիցս մեկը գնես Tesla, այս վերջին մոդելը առաջին անգամ իմ կյանքում ես ուզել եմ մեքենա, այդ մեքենան շատ դուրս եկավ։ Ինչի, որտեվ լուրեր Ինքը ոչ ուղակի նա ուներ բաց վե, վերևի հատված, իսկ ես փոքր տեղերից մի փոքր երևի գլաուսոֆոբ եմ ու լարվում եմ, հա, լարվում եմ շնչառական խնդիրներ եմ ունենում։ Չէ, նման չէ, նկատի ունեմ փոքր ավտոմեքենայի մեջ, հա, օրինակ։ Ու երբեք չեմ ունեցել մեքենայի ինչի պատճառով ցավոք չեմ նայով գնում շրջաններ, որովհետեւ շատ երկար է, իհարկե մենք շատ-շատ հետաքրքիր միջոցառումներ են կունենում Գյումրիում, Դիլիջանում, բայց ես չեմ լինում ինձ հարմար չի գնալ եւ ցավոք միշտ հաճարվում եմ, ի դեպ շատ մի առնanak դեպքերի ունեցած Դիլիջանում մի նման շրանոց էր բացվում եւ հրավիրեցին, եւ ես ասացի ցավոք Երևանի դուրս չեմ գալիս, մաքսիմում ծաղկաձոր, որը մոտ է եւ կարողանում եմ, եւ նրանք դա ընդունել էին, որտեղ This... Um Ոンス չի՞մ բացատրեմ, որ ես, ես, ես մ... հա, որ ես Դիլիջանում չեմ նկարահանում անի, բայց դա նույն ես հիմա ու չեմ պատվիրի բացատրի մարդկանց, որ մեքենայի մեջ ես այդ խախտումս եմ հա ունենում եւ այդ պատճառով չեմ գալի, ես բացապես ասացի, որ նկարանոներ Դիլիջանում չեմ, չեմ իրականացնում։ Վիսիբուլար համակարգի խնդիր կա։ Այո, այո, հավանաբար ինչ-որ առողջական խնդիր է, ես իրոք մեքենայի մեջ վերջ սայ մենք Բարսելոնայում ենք եւ կողքի քաղաք պետք է գնանք, ընկերներով ենք 4 ընկեր նրանք իմանալով այդ խնդիրը մենք ամբրագրել էինք բաց ավտոմեքենա, որը որպեսի կարողանամ ես մեքենայով կողքի քաղաք գնալ եւ գնացինք, հա, բայց նման ինչ-որ խնդիր ունեմ, դրա համար մեքենաներ չեմ սիրում ց, բա, օգտվում եմ տաքսիներից եւ բացի այդ ասեմ, որ շատ սիրում եմ քայլել, ես իրականում չեմ մնացել երբեք խնդիր, ինչ-որ մեկ ինչ-որ բան ցույց տալու, թանկ մեքենայով կամ իշ եւ շատ հաճախ նույնիսկ երբ նկարանունների ավարտից օրինակ դուրս են գալիս եւ ասում են կամոջան որտեղ է մեքենան, եւ սպասում են ինչո՞ւ թանկ մեքենա, հա, բնականաբար։ Բայց էս այդպես նման խնդիրել չեմ ունեցել մեքենայով, ինչո՞վ ստատուս, ներկայացման, հա, եթե անկեղծ։ Եմ այո, ծեր ճունեմ։ Անի Հարությունյանը հարցեր գրել, մի ոպե գտնեմ, որ կարդամ, իհարկե։ Կամո ջան, ավանդական հայկական հարց տամ։ Վերջը երբ է կամ ուսնանալու։ Նա sketches-ը նույն հարցը տալիս։ Այս հարցը է, բայց այս հարցը է, թե առաջարկը։ Գիտես, եթե երեք խոսում է իմ աշխատող աղջիկներից մեկի հետ, նա 30-ն է դատում եւ ասում եմ, գիտես, ես իմ աշխատում եմ ամիս մոտ 800.000 դրամ այդ աղջիկն է ասում։ Եվ ու հիմա մտածում եմ, թե եթե ես ինձ կարող եմ թույլ տալ գնել սաս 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 Ինչ պետք է ասեմ Ամոսին, ով շատ ավելի շատ գומարի ավել, աշխատում, այլապես ինչու պիես պետք է ամուսնանամ, եթե ես ինքս կարող եմ ապահովել։ Ինչի ամուսնություն աշխատանքային contrat-ը։ Ու ես մենքի հերքե զարմացանք, որ այո, ամուսնությունը աշխատանքային contract չէ եւ իսկ որտեղ է սերը, զգացմունքը ու ոզմունքը եւ այլն, բայց դես ցավոք սատի մի քիչ այդ առումով փոխվել է ամեն ինչ ես men քանի որ հասուն ցենունք մենք հաստատ էլ է դեպի չենք մտածում բայց մեզ մոտ էլ կա ուրիշ խնդիր որ գիտես menք էլ հիմա չունենք ավելին ես իմ համար ասում եմ հա մենք չասեմ ես կարծում եմ ունենք խնդիր շուտ ամուսնանալ որպեսզի ընտանեկան անդամներին գոհացնեն կամ հասարակությունը գոհացնեն եւ մենք սпасում ենք կատարյալ տարբերակին որ մենք լինենք որ մեզ դուր գա եւ մեզ հարմար լինի հանգիս լինեն։ Ու եթե մենք դա 10 լինենք, երևի ես էլ դու էլ վաղո՞ց չեմ կարծում հիմա խնդիր է ամուսնության կամ երեխա ունենալու բոլորը այդ խնդիրները տարբեր ձև լուսում են կամ ինչ։ Կամո, ես ոսում եմ ասել, որ ընդամենը մի 3 տարի առաջ յուրախաղերի էինք մի երկրում եւ ինձ գործընկերներից մեկը, ում ես շատ սիրում եմ, շատ հարգում եմ եւ ինքը շատ շշմելու տաղանդավոր մարդ է, տղա ասած արտահայտություն, որից ես ինքնիվ մը խախտվել եմ, որ դեդուք կինեք ձեզ հեշտ է, ինչ որ մեկը ձեր կյանքում կհայտնվի, դուք կփահի, դուք հոգ կտանի, նայեր Ես 15 տարեկանից աշխատող ին եմ mm -hmm. եւ իմ ամենադժվար բանը իմ աշխատանքային պրոցեսներում անընդհատ պահել դիստանցիան, որովհետեւ հիմնականում գործի ելումով շատ ես նայվ առնչվում տղամարդկանց հետ, հա։ Եվ այնինչ է իրեն կարող է տղամ թույլ տալ, mm -hmm. նույն հանդիսավոր տղան, հա, գնալ հագիցը ստել խմել հետները հումորանել օ, mm -hmm. ոչ մի խնդիր չունի ինքը դիստանցիա դնելու։ Կինը միշտ առավել ուրախadir պետք է լինի։ Ողակի, որովհետև բնության փակարակները իրար ձգտելու հատկություն ունեն ու ցանկալի է, որպեսի գործնականը մնա գործնականի շրջանակներում։ Ու երբ որ նա ասաց, որ այդ կամուսնանас, ասենք մեկը քեզ կպահի կամ այդ կպահին ի՞նչ է, դու ի՞րես։ Իհարկե պետք է խնամքով վերաբերվեն, չէ՞ իրար։ Անպայման պետք է իրար նկատмам անունը դրեք ֆինանսական, անունը դրեք հոգատար, ֆիզիկական ճաշի եփելովից ոչ մի չէ իրար հետ ճամփորդելը, բայց այդ պահելը չի։ Դե բայց նա ցնե ոչ թե միապուք։ Բայց նա զելին նաև պետք է անդունել, որ հիմա իրոք թեկուս քեզ համար, հա, դու ավելի բծախնդիր ես հիմա ընդդրացան հարցում, քան 10 տարի առաջ կլիներ, որովհետև հիմա դու դու ինքդ կարող ես քեզ ամեն ինչ ապահովել, այո։ Ես 10-ը տարի առաջ նույնքան ինձ ամեն ինչ ապահովել եմ, նույնքան 15 տարի առաջ։ Ես որոշել եմ մի օր, որ ին ծնողներից պետք է չվերցնեմ անգամ տրանսպորտի փող, դա եղել է երբ ես 15 տարեկան էի ու ընդունվել ծինստիտուտ ինքնուրույ ու դրանից հետո ես երբևէ ին ծնողներից փող չեմ վերցրել որևէ մեկից փող չեմ վերցրել բայց ապավովել եմ իմ տունը իմ ընտանիքին դատես աշխատասար ու ինքնուրույն մաթիկել ունեն այդ խնդիրը որովհետև նրանք ը գაცում ավելի դժվարությամբ են անցողություն անում երբ իրենք աշխատում են կարող են ցույց տալ ամեն ինչ եւ այդ դեպքում ինձ թվում ավելի բծախնդիր են նայե անձնական թեմաներով վստահ բայց երբեք չի կարելի նայել մարդու գրպանին անձնականի մասին խոսելես որովհետեւ նա կարող է լինել շատ ապահովված բայց լինել կներեք տխմար Լինել ան հոկի, ան سیرքես համար էականը մեկը չլինել եւ կարող է լինել ու ինչ ներեցեք միջին կեցության եւ դուք միասին կարողanak ստեղծել որովհետեւ ինձ համար ավելի հետաքրքիր է մարդու հետ հետաքրքիր փահ ունենալ ես համամիտ եմ բայց միёв նկարծում որ պետք է գոնե զույգը հավասարաչափ աշխատեն։ Ինչքան էլ դու օրինակ, հա, ենթադրենք դու կոանտրյալը աշխատն ավելի քիչ գումարի ենթադրենք, հա, քան դու, եւ դու կարեւորում ես նրա մտավոր ունակությունը, նրա գործածությունը, հետաքրիր է, նրա հետ այո շատ ուրախ է, բայց գալիս է մի ժամանակ, որ միևնույն է այս տարբերությունը նկատել է դատնում, դրա համար պետք է երկուսն էլ հավասարաչափ աշխատեն, պետք է հավասար հարկի վրա լինեն։ Հնարավոր է երկուսից մեկը հաստատ վաղ թե ուշ հոգնում է դրանից։ Չեմ ամուսնացած չեմ եղել, չգիտ հնարավոր է հարց են տալիս ես ամուսնացածներով փիլիսոփայྨական զրույց էր շատ հայկական էր բոլորտ են են տալ երբեք էլ ես պետք մի արեմ բայց մենքա չենք անել ու չգիտենք իրական կա կարող է իրականում պետք հատես աչքերդ փակ 20 տարի կանու մասնանաս ինչ եղավ եղավ հենց այդ հենց այդ բոլ բժշկաներն ու դաբերակ չի մտել թե՞ կթողնաս ու չլինի բհասկանաս ես ինչ եմ անում ես արդեն արել ես էլի շատ ուշ ամուսնություն է իսկապես հազվագյուտ բան է հայերի մեջ որովհետև քո ասած անգլերեն բառ կա փիկի շատ քթի մազ են դառնում եւ դա խնդիր է իհարկե հարցնում են սադ պողոսյանը հարցնում է կամոջ ջան ինչպես էք վերաբերվում ват մեկնաբանություններին թույնը շատ զանգվածին արդյոք մարդուներ աշխարը չի խառնվում լայնամասշտաբատելություն արտադրող լսարանից ամենդիր հարց հարգելի սադ ուրեմն ես ուզում եմ նայ վիհեշտել որ ես երևի առաջին ինտերնետ անձանցից եմ եղել որ բոլոր հնարավոր թույները իր վրա վերցնելը դեռ 2010 թվականից երբ ուրեմն դեղին մամուլը Հայաստանում արտահվել է, որով հետո չգիտեմ ինչու այն ժամանակ ցանկացած նոր դեղին մամուլ, կայք կամ չգիտեմ մամուլ, պարտադրի սկսում է իր հետ կապված բացասական նյութից։ Կամ իսկ հիմա ինչի՞ են անդրադառնում քեզի դեպքին։ Կամ ասել ինչի՞ են անդրադառնում, որովհետև մի քանի տարի առաջ երբ արդեն անհավանական նյութեր էին գրում بول տարբեր թեմա ան հավանական։ Օրինակ։ Օրինակ verչին է կարող եմ ասել, ես Փարիզում եմ եւ կարդում եմ ի մասին, որ កամոթոմոսյանը որոշել է լինել այն ժամանակ ես քուսակցուններ ուղակի լավ ճանաչում չեմ ՀՀՇ-ը, թե ՀՀԿ, հա, անդամ։ Իսկ ես դուք ինքներդ գիտեք ես ինչքան գաղափար ունեմ այդ ամենը։ Կամոն դուք իհին էս ինձ թվում է ՀՀՇ-ն նկատի ունեի։ Որպես հին։ Да։ Ու ես Զանգարնում ասում եմ այդ էլի է որտե՞ց է ընդհանրապես, հա, այդ լուրը։ Դե՞ պետք դուք հասկանու՞մ եք չէ՞ որ night life ներկայացնող բլոգերի մասի նաման բան կաթալը բնականաբար բոլոյի համար է, թե՞ vad comment ներ գրելու։ Եվ նրանք ասում են, կունեն այս ինֆորմացիա, մենք զանգահարեցինք դեզ եւ պատասխան չեղավ եւ մենք գրեցինք։ Այստեղ հրաշալի է, շատ լավ։ Եվ իդենց զերագրով ես բառնում եմ եւ գրում եմ իդենց մակադակայ, այսքան չակլասի նյութեր, իդենց մասին։ Տննայիններ մասին։ Հա և ելի այդպես ինք չեն զանգարել եւ ես զանգարել եմ ես զանգար դուք չեք պատասխանել եւ այդ ժամանակ Սևանի դպրոցը որ մի դպրոցում չգիտեմ մի դպրոցը թե մի քանի մի դպրոցում աշխատող ուսուցչուհի ուրեմն գրում է գումարով պատվերներ հայտի մարդկանց վարկաբեկող նյութեր <laughs> եւ ես կամ ինչեր էս պատում <laughs> ուրեմն պատմում ռեալ պատմություն եմ պատմում ուրեմն Սևանի դպրոցներից մեկի ուսուցչուհի իացում հայոց լեզվի ուսուցչուհի գրում է պատվերով հայկական կայքերից Երևանյան կայքերից ստանում է պատվեր դengoցետ, tense, եւ գրմենյութեր տարածում է ավելի այդպես փոքր-մոքր կայքերում։ Այդ թվում եւ ամերիկյան կայքերում է հայկական US Armenian-ական նման կայքեր կան։ Ինձ ուղարկմա US US Armenia թե Արմենիա US այդ կայքի խմբագիրը, ասում է մենք Ձեզ շատ ենք սիրում, եզ ուղարկեն ձեր մասին մանյուտ, մենք չենք ուզում տպել, ուղարկում ենք Ձեզ թե ով է մեզ պատվերը տվել։ Եվ ամբողջ այդ Երևանյան կայքի, գիտենք որ կայքի դուել դիտես դա ով է, նա պատերը տալիս այդ կնոջ այդ քինա, աբսուրդենտ բաներ է գրում եւ գումարաստանում ու տարածում է։ Ես դնում եմ այդ դամակը եւ ասում եմ, ուրեմն ես առաջարկում եմ սրանից հետո ցանկացած մեկը ում պատվեր են տալիս, ցույց տվեք ինձ ով է պատվեր տվե եւ ինչքան է ձեզ վճարում, ես կվճարեմ երակի մնականում մեծ սկանդալ է Սևանի այդ դրոցի տնօրենի worthin zangaruminс խնդրում է հերացնել որովհետև ոնց որ այնտեղ որովհետև նկաների մեջ դրոցի տնօրենն էլ կար եւ այդ պատմությունից հետո չեմ հիշում որ ի մասին vat յոթ լինի, բայց հետո բոլորը հասկացան, որ մի թեթև հայտարակ կլինել։ Հա, այսքան այսքան շատեշտ է, իրենց նման պետք է մի քիչ իճնես եւ անմակարդակ նման քայլեր անես եւ Իսկ ես ուզում եմ հասկանալ, օրինակ, եթե ինչ-որ կայքում նկարում դնում են իմ իմ էջից վերծրած, վարպետած վարպետ փելեշյանի հետ նկարը, մենք խոսում ենք համաշխարային մակարդակի ու մասշտաբի կինոռեժիսորի, որը նոր ուղություն է ստեղծել, ոչ է հայական, այլ աշխարհի կինոյу։ ըհը Դնում են իմ Փելեշյանի նկարը եւ գրում են, տեսեք, ինչ միլոնատերի է գտել Նազենի Հովանսյան։ Նախ Փելեշյանը այդ քիչ մարդը Ին որ հիմա ես ոնց այդ կայքի որ մասում ի՞նչ գրեմ որเปզի Դե հիմա դա այդքան հիմա ինստավ մա բոլորը այդ քatkերը սպառվել են եւ նրանք հա ինստավ մա այդ ազացությունը չունեն ի՞նչ 10 10 տարի առաջ նա ազն են եթե դու հիշես 2010-ականների սկզբում Իսես ես այնքան թույնվել եմ ասել քեզ այնքան եմ իմ երակներով ֆիլտրել այդ ամբողջել ուշ չկա հիմա է արդեն մաթի արդեն հասկացել են որ այդ ամեն ինչը ինչպես է կատարվում եւ Լոռիաննտոն՝ դա այդքան ազդեցիկ չէ ինչքան այն ժամանակ։ Ինչեր են գրում քեզ, պայծառ բաներ։ Նախ, մերին հարցնում է, «Կամոջան, how to make learning as addictive as social media»։ Մեք, էթիշիր։ Հմմ։ Arma Armenian գրել է կան մ articles, որ միշտ կան, մեզ հետ կայլում են, այն որ ես կանցնեմ կգնամ ու ապրիր հավիտյան։ Դուք երկուսըդ մեր քաղաքի այդ մարտկանցից է։ «Կամոն, մեր երկրում blogging-ի founding father-ն»։ Հարգանքներս։ Մմ, Անտի, Արմա ջան, շնորհակալ եմ, սա Left 4 Dead Grand Punch-ը։ Haunted Grandfather Ինձ գրել են որ Նազելի ջան լեյով Նազենիկ ասեք խնդրում եմ այնպեսի տեսք ունես որ 100 տարեկան մելկարաշ ջ մտածես ամուսնանալու համար օք կամ Բայց ուզում եմ չէ ես ավելի շուտ եմ ես գարե որը ասма տեսքը տեր է Դալի Դալի կարևորը դեղ ունենք տարիներ Ինչպես անել որ social media-ից անկախ իսկապես այդ սովորելու հատկությունը դառնա կախվածություն քո օրինակը հիանալի օրինակ է դու առանց բարձրագույն կրթության քո պատանի այդ, հասակում անգլերենը դառնաց 90-նա սիրում էր ֆրանսերենը 12 դասի ընթացքում ես հիշում եմ սովորել էր այնքան որ կարողան mér հաղորդակցվել եւ հասկանալ Իյդ, ռուսերենը տանընթաց զարգացում էስ այսինքն մногие там анձամբեր շատ երկար ուղի ճանապարհը անցել, հա, ես ուղակի աշխատել եմ լրագրող, ահռելի մեծ փորձ ունեցել եւ աշխատել եմ նաեւ ռադիո կայանում, աշխատել եմ հեռուստատեսությունում, այսինքն, հա, ես այսքան շատ ալբեր աշխատանք իմ արել։ Ես հիմա օրինակ, հա, եթե բլոգինգը չլինի, ես շատ բան կարող եմ անել։ Ես կարող եմ հեռուստատեսությունում աշխատել ռեժիսոր։ Ես աշխատել եմ անչունային ռեժիսոր, մոնտաժող եմ, ես կարող եմ մոնտաժանել քո ծրագրերը եւ տալ քեզ այսքան այո իհարկե ես ամեն ինչ գիտեմ այսինքն ամեն սովորել եմ եւ այդ դեպքում մի քիչ ավելի հեշտ է դատում աշխատանքը որովհետեւ դու կարելի ասել օրինակ հա ես ինքնատիպ լուսանկարչին ասում եմ նկարի այս ռեստորանը այստեղ նա ասում է լույսը ваты այստեղ չես չես տան այդ կادرը ես ասում եմ իջացմես 50 եւ 12-ի տակ նկարում ես այսինքն եւ դու ինքդ դիրապետում է տեխնիկային ոչ քեզ կարող են խփել ոչ կարող են հասկացար դա շատ հա իդեմես հիշում եմ մի պատմություն հերոյանի մասին այսօր էի հանդիպել ուրեմն մի քանի տարի առաջ էր դեկարահանման ենք եւ մոդելներից մեկը ինչու գեղեցկության մարծույթ էր մոդելներից մեկը մեկ մեր լուսանկարիչ տղայի X-ն էր եւ նայ տղան տեսնում է ես շատ ադվատ եմ իմ X-ը ես չեմ կարող այստեղ նկարել բան այտենս խոտնում ես ասեցի լավ դուր ֆոտոն դե հիմա նկարում, ես չեմ նկարում ես լուսանկարիչ ունեմ աշխատող ունեմ եւ սկսում եմ նկարել չէ որ ես կարող եմ, եմ նկարել հա ես ինքս եմ սկսում նկարել եւ հենց եղոյան շատ լավ sense-ան ինչպեսի պատեվ գամոթոմասյանը անձամբ եկարում ասնաս է նկարի չի ձզել։ Ձկարի չի ձզել կոմոդելի էքսնա, քաշեց իս թողեց գնաց ստիփած, որpիսի բավալ չտամ աշխատանքը, ես ինքս վերցնել նկարում եմ։ Եսա շատ կարևոր է որ դու ինչ որ գործես ղեկավարում, որի բոլոր աշխատողների աշխատանքը դու ինքդ կարող ես անել, թե լրագրողիդ էլ լուսանկաչի թե մոնտաժողի։ Անի Արությունյանն ասում է աղջիկը ծնի 11 տարեկան է ինքս է դիմա հարցում են ազնին քանի տարեկան է ասում եմ 40 ընդհանրապես 41 բայց ոչինչ EPSB 20%-ից 40-ից հետո հակառակտա գնում 99 38 տարի այդպես նշենք մեծնոնները մյուս տարի 79 նշի Հետո ի լասունովա իշեր։ Ինադու։ Օ, բոլորին ինադու, այո։ Մեկը ոնց որ ասացին շատ թարմ տես կունենք եւ այո։ Կամոս, պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Գրիգորի Գաբրիելյանը գրել է Նազենի ջան, Կամոդ ջան, պարզապես գոհ ու շնորակալ ենք vorakyal content-ի համար, շարունակեք նույն տեմպով անկախ ամենից, իդեպ որակալ բովանդակություն եմ, ասվածը ես երբեմն տեսնում եմ, որ դու քո ստորիներում Instagram-ում բար կանում ես, մեկ-մեկ, դե մարդ ես ֆորթում ես, որ դե չեք ուզում՝ դու մի նայ գնացեք ուրիշին նայ կոպիտ ասած, որովհետև դու դնում ես օրինակ, նոր դուրս եկած ֆիլմերից, հա, հաջողություններ կամ գրեմի մրցանակաբաշխության բաները, հաคุսները կամ ինչեր կատարվել, ու շատ ծաբալուն աշխատանք է, ես օրինակ երբեք չեմ մտնի ինքս նայayım ինչա եղել, ես մտնում եմ քոեջ եւ գտնում եմ ենտեղ այդ դաշտին վերաբերող այդ հատվածում ամեն ինչ։ Բայց գիտես որ օրինակ Օսկարը կամ գրամեն ինքը Երևանի ժամանակով Լուսադեմի ժամանակ ծեցին է ու ես արդեն որեւի տարինա չեմ հիշում អត់ រេហ្វ្លෙක්ស អរեն չեմ គնում որ គიშերը առաջին ու դա អា षद دشវរა հիմա որովհետև պետքա առանձին նյութ ստեղծես կայքի համար մի հատ առանձին ֆորմատով Facebook-ի համար որ մի հատ առանձին սթորիները լրիվ առանձին վիդիոնի տարբերակով ու, է, վիզոնի, բերակով, ու դե ես, ամեն տարի ես դերիվ դու ես անում կամո դա ես եմ անում հայ իմ աշխատողները առავտը վեցի ինչ են աշխատում դա արդեն ես եմ անձամբ այդքան չեմ կարող վճարել դա ես եմ անում բայց ի՞նչն ամենացի ցաղալին որ ամեն տարի ես մտածում եմ որ ես պետք է առաջինը լինեմ Բայց հետո Լուիսը ծածվում է ժամը 10-ին, օրինակ, տեղադրում են բոլորը նայման ու ես տեսնում եմ, որ ոչ ոք առանձնապես չի պատvastվել առաջ անցնել, այսինքն օրը փոխվում է, նոր հայտնվում են դրանք ու ես հասկանում եմ, որ ես կարող եմ հագիստ քնել աթնանալ ժամը 10-ին, նորից առաջինը Լուսաբանը պետք է պեջի, ժամը 6-ին արթնանա։ Ինչը զարմանալի է, ինչը զարմանալի է, որովհետև ինձ կարծ իմ կարծիքով հիմա շատ են երիտասարդները եւ նոր ցերունդը իր ոճով պետք է աշխատեր, բայց արի ուտես որ հենց այն ինֆլուենսյա դաշտը ինչով տարբերվեց, որ նրանք որ ոչ թե ոչ թե ուզում են ներկայացնել օսկարը կամ գրեմին, ասելով որ հիմա դա ոչ հոգի հետաքրքրի չի, այլ նրանք ուղակի ներկայացնում են իրենց ցանկը եւ դա նույնպես ամբողջ աշխարհում, դապի այն հայաստանում չա, անցնում է։ Որ ցանկ են ներկայացնում։ Որը դեռ չեն ապրել ոն դե, դա իրենց հասակակիցների համար նաձեն երևի ավելի հետաքրքիր է հետևեն յետասաներին իրենք իրենց երջluckերը քան ամեն դեպքում երևի թե մեզ աթն մեծ երուննա հետևում եւ նույն օսկարը գրեմին հետաքրիր չգիտեմ... է երևի մեր սերենդին։ Ես ընդհանրապես սերենդային բաժանումը ժամանակակից աշխարում አልչեմ հասկանում, որովհետև դաշտը լայն է, շատ, Եվ. եւ այնտեղ ինֆորմացիան բաց ու արդեն չի սեգմենտավորվում այդքան նեղս ցերդի կամ հետակրկությունների։ Եվ ասեմ, իմ Քուրիկի دوستը մի օր ասաց՝ «Ես ուզում եմ դառնալ բլոգեր»։ Ես ասացի՝ «Իսկ ի՞նչ ես դու դրա համար պատրաստանելու»։ Մոտավորապես նույն հարցը ես տալիս եմ՝ «Ինչ է կպատրաստանելու, եթե ուզում եք դառնալ տերասան»։ Որովհետեւ գալիս են դառնալու տերասան։ Մանկուց։ Ինչ են արդյոք պատրաստ են կարդալու շատ գրքեր, ինֆորմացիա։ Բայց դա արթոր, հարկավոր չի։ Հարկավոր մնա։ Հիմա արդեն, չէ, եթե նկատի ունեմ, գույցուն ունի ինֆորմացիան գնչույցուն։ Այսինքն, եթե դու ինֆորմացիան գնչույիպես էստեղից, այնտեղից գողանալու է, հա, ռուսերեն այդ տերմինը լավ հնչում՝ ուղակի թարգմանեցի։ Այստեղից այնտեղից copy paste-ես անելու, ըndվորում mm նույն -hmm. սխալներով, որով մարդը ընդհանրեն դրել է արագության մեջ, ու որ պես copy-բովանդակություն ներկայացնես ու մեծահետաքրքիր հնական կամ այმო դրա ավելի լավ տարբերակը։ Դու դու նովքեր հացազարուցեն տալի ասելով որ իմ ইনস্টագ್ರಾմյան մեկ պոստը արժե 1 միլիոն դրամ շատ լավ է մյուսը ասում է 5 միլիոն դրամ 8 միլիոն դրամ ու ես մտածում եմ որ 70000 աղջիկները օրինակ 10-ը 1000-նikam առաջին կոչ է գնացող նրանք մտածում են որ դա իդոք այդպես է ինչ-ի այդպես չէ մենք գիտենք որ դա այդպես չէ եթե ինչ որ մեկը ասում է որ իմ բացապես մեկ ইনস্টագ್ರಾմյան պոստի համար ինձ տվել են 10 միլիոն դրամ վստահ ե ղեկ որ այդ 10 միլիոն դրամը այդ մեկ պոստի համար չեն տվել Չես ուղղակի գուզանամ նայ Դա դե, ուզում amassim դա նման գներ չկա եւ ցավոք սա դա խանգարում է 7000-ն փոքր աղջիկներին մտածելու որ իրոք դրան կարող են լուսանեկարվել, չգիտեմ, գեղ նոր պայուսակով եւ աշատել այդքան գումար, դա այլ ստեղծում է այն, որ նրանք էլ չեն ուզում։ Դու ճիշտ նկատել որ օրինակ ես շատ եմ շփվում նման մարդկանց հետ, ովքեր չեն կարողանում գտնել աշխատողներ, օրինակ հանուց սրահներում, մենեջերներ, հյուրընկալներ չկա աշխատող, որովհետեւ բոլորը ուզում են լինել influencer blogger, նկարի համար ստանալ միլիոններ, որովհետեւ կստանան։ Կստանա ի դնամ գումաճկա, այնուհետս ես վերջաց հարկային դաշտում հա, եւ եղած ստուգումներ, հա։ Եթե նրանք ասում են, մենք տեսել ենք այտես 1 միլիոն, 5 միլիոն, ես մի կերպ եմ բացատրել, որ նման թվեր գոյություն չունի, որովհետեւ նրանք մտածում էին, եթե գեղեցիկ աճկա պատճապես 1 բայուսակով նկարա այդքան գինը, աժի բա ես իմ նկարանով խմբով ամեն դեպքում ես ծավալում աշխատանք եմ, հա, անում մոնտաժ, վիդեոնկարանոմ, բայց ես երևի, չգիտեմ, 20 միլիոն եմ ստանում։ Ես բացատրացի, որ դա աղճկական այդպես սไփը, որը հետ չտեղի չէ, որովհետեւ դա իմ կարծիքով դա միակ բանը, որ ես օրինակ քննադատում եմ 7 հաստ բլոգերների կամ ինֆլուենսերների, որ սխալը նման թվեր ասել, որը կգայթակղի փոքր երեխաների եւ նրանք այլ չեն մտածի աշխատել փորձ ձեռбеնել, այլ միանգամից մտածում են, որ հիմա պետք է նկարվեմ եւ այդ միլիոնները ես աշխատեմ։ Ես ասեմ, ես իհարկե շատ կու նան, որբեզի իրենք նկարի, մի նկարի կամ մի ռիլի կամ մի պոստի համար ստանան միլիոններ դոլարով, նույնիսկ։ Եվ ես իհարկե շատ կուզենամ, որբեզի դրան փոխադարձությամբ որակով կոնտենտ ներկայացնեն։ Բայց իհարկե իրականությունը բացարձակ տարբեր է, եւ ինձ ինքն է միշտ բարկացնում, որ քո ասած բատ օրինակը շատ ավելի շուտ է խոցում տեղ հասնում եւ մտնում մանավան դերահասների ուղեղների մեջ։ Իը, Ու հետո դու փորձում ես բացատրել, որ օրինակ, ընդհանම հայաթար գրագետ պոստ գրելու համար, որը ցանկալի ունենա նորմալ կետադրություն, առաջին հերթին գրողը տանի, պետք է հայոց լեզու իմանա եւ սովորել է պետք դրա համար։ Երբեմն կարթալ է պետք դրա համար։ Իսկապես։ Այդտեղ հիմա մենք ոնց որ լեզվիտես ճչությունից հիմա կողքից փորձեն քննատել ցաբոսատին։ Ես եմ սկանարում ամթի վան համար ներեցեք։ Ես չեմ ասում և, անպայման կատարյալ պետք է լինի։ Մենք պիտի ճկտենք կատարյալեն, բայց չենք դառնում երբեք։ Բայց ես խոսում եմ այն տարածական բաների մասին, որ օրինակ նայում ես հաճախ գրեհի կարտարիտություներով ճակերտավոր ինչ-որ, նու, ոդկասթ չէ, ասենք, ինչ-որ եթեր եթերներ եթեր են եթեր վարում կամ ստորիներ են անում։ և, Որն է դրա հայ մայքը։ Ես ի՞նչը չեմ հասկանում։ Դե դրա համար էլ դազենի, դու կարո՞ղ ես ասել մեկ անznավորություն դու ինքդ այս թե հեռուստատեսությունում է, հա աշwidehat թե դედაսանուի, եթե հաորթաբարու է, թե, թե, թե ինտերնետում է շատ ակտիվ որպես բլոգեր նույնիսկ առանձին ներկայացած։ Կարող ես ասել մեկին, ով քեզանից ավելի նիշային դացավ, ավելի հայտնի դացավ եւ ավելի պահանջված։ եւ ավելի գրագետ եւ ավելի հարուստ խոսքով։ Ոճ։ Իսկ քեզ չի զարմացնել, որ այսքան սերուն փոխվեց ու դու միևնույնն արդեն որ տարի։ 20 տարուց ավել ես շատ. եթե ոչ ավել 20 տարուց դու գիտես կարող են շատերը չսիրել օրինակ հա կո եթեները դեմ լինել կո խոսքին եւ այլն բայց նույնիսկ նրանք չեն կարող չընդունել եւ չհամաձայնվել որ ու դու ունես հարուստ խոսք անչափ գրագետ ես եւ իրոք ոչ ոք այդ պես էլ չկարողացավ անցնել կո գիծը թե որպես վարող թե որպես դերասանոհի դրա իزدակալի սեր նրանից որ մենք լինելով ավելի երկար ճանապարհ անցած անցինք մենք սովոր ենք ավելի պրոֆեսիոնալ աշխատանք ավելի מאնարակրկիտ գրելով հա իսկ հիմա ողակի փոխվել է ամեն ինչը ու դա դեմ չես կարող դու մցալ չես կարող բոլորին ասել որ Այ գիտես իսկական բլոգերը դու պետք է ունենաս կայք դու պետք է գրես ոնհասմա չա ես հերախուսով նկարում եմ խանութը աշխատում եմ գումար եւ դու ով ես որ ինձ ասես թե ինչ ինչպես պետք է ես վարվեմ այ վերջերս ես մի միջոցառման եկնացել եւ գրեցի խնդրում եմ երբ գրված է դրես կոտ 3 կոյան Ես հիշում եմ, քո գրառը, հա, դա այդքան էլ դժվար չի, տարին ընդհանրապես 1-2 միջոցառում է, է, մի է այդպես, որ շատ սպասված միջոցառում է, խնդրում եմ գեղեցիկ ակնարկել, որպեսզի մենք ինքներս էլ, ասենք, լուսանկարների մեջ եր գեղեցիկ լինի եւ ֆորմատը։ Պատկերացրու 100 բլոգերներ կան, ովքեր ես չհասկացա, միգուցե չեն լսել, դրեսկոտ բառը ու գրել են, որ կամոն հնարել է, ինչ որ բա դրեսկոտ եւ ստիպում է մեզ։ Ե չէ, չէ։ Ու ես ես չհասկացա, կողայսսս սխալ հասկացել, բայց նրանք այդ իսկ ինչու ենք պետք է դրես կոտ, պահենք իսկ ինչ է դախ, ինչու էլ նաստիպում, այսքան հասարակ նույնիսկ բան, որը ես չեմ հնարել ես բացառապես ներկայացնում եմ որ դու ստանում ես հraviratomz դա շատ լուրջ միջոցառում էր որը ուներ dress code եւ այտեղ վերջի վերջով ոչ մի vatban չկա որ դու այդ օրը կամ մենք մենք հիմա օպերա կամ գնում ենք այնտեղ հասկանում եք պետք է մի քիչ ուրիշ ձև հագտնել։ Ինչպես կա չի այտեղ ինչո՞վ vatban կա։ Ինչպես կա չի գրված օրենք հարսանեկին հospitalk zgest հագնում է հարս օրինակ դայլը dress code։ Okay, ծուրի կողմից։ Ինչ կգրված օրենք։ Խնդրեմ, այդ երիտասարդ աղջիկներից մեկը բլոգերներին ինչ զուգարկում են, հ саникем ուզում եմ սպարտիվկայով գնամ բայց կարողա կամ օբլոգն դելինի իրան դուր չգա ու ես սուսմեի գրեի այ եթե դու դու քո հարսանիքի գնում ես սպարտիվկայով կներես ես ի՞նչ կապունեմ դրա հետ Հասկանում եմ, այսինքն դու ես կարող ստիպել բոլոնին լինել ավելի գրագետ, ավելի պրոֆեսիոնալ, աշխատը փոխվել է իրենք ունեն իրենց ձեռագիրը։ Մենք կարող ենք ստիպել բառը հանել, բայց ես վերջապես նորից ուզում եմ ըմբռնել, որ գույություն ունի արժեքային համակարգ ամեն ինչում այս աշխարհում, եւ արժեքային համակարգն է ստեղծում մարդու անհատականությունն ու նրա ձեռագիրը ուրույն։ Օրինակ, եթե ինչ-որ մեկը որոշում է, որ պետք է փնթի պես ապրի միամից, ու որպես փնթի մտնի յետեր, հենց այդպես բացարձակորեն փնթի։ Աս borsaid botanem men qarogenk ugaki yes pchashmartutune narank asem vor na uni khntir yev petke anpayman hetevi higienayik kanunnerin tsankali e vor pezi logana mikichel ir taradzka havaki vortev ayn inch ink nerkayatsumen ta voch chi voch el zerragire al tarakan primitiv phntiyutune hokhe shegumnerov drama da azer normalt etpes chi vard drama du unes ko het evortu vor a միան նշանակ ու դու ինքդ գիտես <Töks und> որ տարբերվում է այո եւ նա քեզ հետոմ է նրա համար որ դու ն մանչես մյուսներին նույնպես ես միշտ այդպես եմ ասում որ դրա համար ես գիտեմ թե ով է իմ հետևորդը եւ իդեպ գովազդատուն էլ իմ գիտի նա միշտ ասում է քոնը ուրիշը ու դա ինչ չի գալիս որ ես ինքս զգացավել եմ ինձ այնպես ինչպես իմ հետևորդնան նայում դրա համար ամենամարտ ունի իր հետևորդը իր ոճը այստեղ ամեն մատուندرությունն նորակ եմ։ Շատ շնորհակալ եմ Կամոջան քո ասած բոլոր բարի խոսքերի համար։ Ես հետադարձով ար아가 ասեմ, չեմ գտնում, որ ես այնպես մի նիշի մեջ եմ, որ ինձ ոչ ոք չանցավ կամ ընդհանրապես պետք է հասնեին ու անցնեին։ Ես ըն, ընդամենը ընդ, սիրում եմ աշխատել ինձ վրա։ Ես չգիտեմ որքանով է դա ստացվել տարիների ընթացքում եւ դեռ որքան կձգեմ, բայց այդ իմ կյանքի միակ հիմնական կրեդոնը ամփոփող անընդհատ աշխատել ձգտելով դեպի լավագույնին։ Իմ նկատմամբ Որևէ մեկին, ես որպես մրցակից չեմ դիտարկում, որտեվ ասել քեզ տարբեր են մարդիկ։ Հիմա վերադառնում ենք քեզ, ճիշտ է, արդյոք որ քեզ դատի էին տվել Facebook-յան գրառման թե ստատուսի համար։ Եղել է նմանը։ Այո, եղել է, դա 2 թե 3 տարի առաջ էր այն ժամանակ։ Ինչ թեմա էր։ Մի օկտատեր աղջիկ ինձ մի օկտատեր իմ գոված, այսպես ասած, հա, իմ โพստը ծաղրել էր անանվանելով անվորակ աշխատանք։ Հետո ես իմացա որ Ա այդ գովածն է որ ես ներկայացրել էի իրականում այդ ընկերությունը պետք է աներ ֆոտե աշխատմել այդ, այդ աղջիկը։ Հա, եւ նա, որպես մոմսակից։ Ուրեմն փոստը հասած է, նման ինչ-որ պահանջներ ես է դա հետո իմացա։ Եվ ես պատասխանել ե ասելով որ, գիտեմ որ ամեն ընկերություն պետք է հետեւի իր աշխատակիցներին, սոցեջերուն, որովհետեւ աշխատակիցներ են ընկերությունների դեմքերն են եւ ես ինքս հետեւում եմ օրինակ իմ լուսանակարիչը, եթե հանկարծ ինչ-որ քաղաքական հա կամ կոնկրետ ինչ-որ անձի հետ կապված կոմենտ դնամ, ես միանամ փահանջում եմ, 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 եմ նույնիսկ որովհետեւ նա ասոցացվում է ինձ հետ։ Դուք կոնկրետ իմ դեպքում ինձ մոտ 7 աշխատող են եւ շատ խիստ եմ այդ առումով։ Եվ այդ անկերությունն ինձ դատի է տվել այդ աղջկան իր, այսինքն աշխատակցին բուլինգի վերած բուլինգի ենթարկելու համար Հայաստանում չկա նման օրենք բուլի հոդված չկա եւ քանի որ այդ աղջիկներն ընդհանրապես սկսել առաջին վիրավորանք այդ աղջիկներին արել այդտեղ ընդհանրապես փուչ գործ էր հավանաբար դա հասկանալով նրանք նույնն ընդհանուր այսպես խոսակցության դուռս եկավ եւ հանդիպում կայացավ եւ պահանջեցին նրանք ասացին որ մենք հետ կվացնենք դատական հայցը եթե դու Facebook-ում գրես որ դու կանաց դեմ ճես Այսինքն ավել չկանալեք ոչ թե կանանձ դեմ չես, այլ կանանձ եւ տղամարդկանց իրավունքները հավասար են։ Եւ ես ով 20 տարի մեծարում եմ կանանց իմ բոլոյ الفوتոսեսիաներում այսքան դուք ինքդ գիտես ոնց որ ես ներկայացնում բոլոդիմ արտադների մոդելներին դիզայներներին եւ այլն ունենիս քեզ մոտ գենդերային հստակ ան հավասարությունը որոնտեղ շատ ավելի ակտիվ են կանայք այո այո իդեպ այո եւ ես հասկացա որ իրենք ուղղակի հիմա այդ մարդիկ չո բադ մարդիկ որովհետեւ ավելօք իդեպ դա 2020 թվականներ եւ կոവിഡ്ներ եւ եւ նոր նոր բուժվել էի կոവിഡ്ից եւ ցանկացեցի գլխացավանքից ազատվելու համար բաժապես գրել նման ապս դային շո ստատուս եւ նա դատական հայցը դասացին հա քառնես կամո շատ Ես ոսում եմ ասել շնորհակալություն հենց այս պահին 575-ից ավելի հոգուն, որոնք մեզ հետևում են, նայում են եւ փոքրիկ հիշեցում, եթե ցանկանում եք, բաժանորդագրվեք։ Ես շատ սիրելի թերանա հայերն են նայում ու ես շատ սիրում եմ նրանց ներկայությունը իմ կյանքում։ Աջակցեք donation-ով, այսինքն այստեղ link-ը դրված է, հա դուք կարող եք ուղակի սեղմել ու եթե քարտը գրանցված է, վերջ այնտեղ տեխնիկապես շատ հեշտ է, ուղղակի աջակցեք YouTube-յան այս գործիկը օկտագորցեք լոգ պոդկասթի շարունակության համար ինչպես նաև ես ուզում եմ ասել շնորհակալություն Ashley Home Store-ին, որովհետև համաշխարհային ճանաչում ունեցող այս խանութ սրահները իրենց ա, արդեն 78 ዓմյակի կապակցությամբ նախ հայտարարում են 60% զեղչ իրենց բոլոր խանութ սրահներում եւ երկրորդ շատ գեղեցիկ ձևով կահավորել են մեր տաղավարը եւ ես շատ շնորհակալ եմ նրանց Իմ կողքին մշտապես լինելու համար հասցեները ասեմ, շտապեք Ար차քի փողոտա 23 կոտորակ 6, Dalma Garden Mall -1 հարկ, եւ ուղակի կարող եք հետևել նաեւ նրանց Instagram-ian edge-ին, ինչու՞ ոչ շատ ցիրուն բաներ են տեղադրում, կամ ուջան ունես արդյոք կամ կանես կթավամ քես արցախի փողոցի այս հիամսորը ավելի խորհրդ կտամ այտագնալ որովհետեւ ավելի մեծ է եւ այնտեղ ավելի ճիշտ էս նայում ինչպես է ինտերիերը հա օրինակ հայլիները կախված են այնպես որ դու արդեն կարող ես տեսնել կողոպտան դրա مخորդ կտամ գնալ արցախի փողոցի սրահը որով փոթեվավլի հաճելի է գնումներ անել։ Իրենք շատ հետաքրքիր հայելիներ ունեն, այսպես շատ մեծ։ Ես ունեմ այդ հայելիներից շատ տեսականի ունեն, այո, եւ մի հատ ամերիկյանց, այսպես դրոշ ունեն, շատ մեծ ամերիկայի դրոշը նկարի տեսքով շատ հետաքրքիր տեսականի ունեն։ Կամոջ ջան, շնորհակալ եմ շատ, որ ընդգծեցիր այն լավ բաները, որ ունեն, կասես ամենահին Կովազդատ ու դու է կա նոմար 1-ը։ Ամենաառաջինը ինչի համար, որի համար բացեցի ՍՊ-ն եւ աթեն վճառում եմ հարկ, աթեն 10 տարի, դա հենց ավտոկանավիա ողիներն են, են ավտոկանանկերություն, դա միջազգային հենց առաջին միջազգային ընկերությունը, ով 5 տարով պայմանագիր կնքեց եւ դա այն ժամանակ ողակի բացվել, որովհետեւ բլոգերի հետ նման պայմանագիր 5 տարով միջազգային ընկերություն կներես նույնիսկ ը հերոստա ընկերությունները ունեին նման բաներ եւ դա իսկական ես այդտեղ հասկացա որ ապագան որովհետեւ նո Ավստիայում արդեն երբի հասկանում երբ այնտեղ արդեն ինտերնետը ավելի ակտիվ էր ես հասկացա որ ապագան հաստատ բլոգերներին այնպես որ դեր այն ժամանակ ես հարթեցի ճանապար որբիսի բլոգետները ավելի շատ գումար աշխատեն եւ դրանից հետո երբ տեսան հայկական ընկերություններնэл որ միջազգային ընկերության իմ հետ կնքել է պայմանագիծ սկսեցին արդեն ինձ առաջարկել մեծ գումարներ Կամը, э, ինչու է իր համեստ քո գումարների մեջ։ Ինչեւ վերջերս դու բացարիք ծածր արժեքները, նույնիսկ 3 մենք խոսում ենք։ Գիտես, ես երբեք չեմ հարցել եւ հետաքրքրվել, թե ինչքան են վաստակող մյուսները։ Միայն այդ մեկ դեպքներ, երբ եր ես իհարկում եմ, որ աղջիկ-աղջիկ ավչ, բլոգերները գրում էին 1 միլիոն, 5 միլիոն, 10 միլիոն, այդ ժամանակ եմ միայն բարկացել եւ հետաքրքրվել, որովհետեւ ես գիտեմ, որ այդ քսի գնաց չկար 2020-ին։ Եվ դա իրոք վնասում է դաշտը, որովհետեւ նույնիսկ հին ինֆորմացիա թե չէ տարածել, հա, դա բոլորիսը վնասում։ Բացինс միևնույն է ելել, որովհետև ես ունեցել եմ իմ գնացուցակը, իմ աշխատող թիմը, վճարել եմ հարկերը, հաշվում եմ, թե ինչքան է ինձ մնում, հա, օրինակ այս աշխատանքի համար եւ ինձ այդ աշխատանքի համար բավականը։ Հետո եթե ես իմանում եմ, թե ինչի համալ ինչեր են ուզում մյուսները, ես իհարկե ապշում եմ, բայց գիտես, նույնիսկ այս դեպքում ես չեմ փորձում դերազանցել նրանց գներով ասելով, որ ես ավելի հիտնի եմ կամ ավելի մտածած։ Շատ ճապան միավոր։ Օրինակ ենթադրենք խնձորը արժի էսքան, չգ ومن بلوգերին կ վորաշում եմ հաշվատողների չէ որ ես վճարում եմ հարկ աշխատողների աշխատավարձ սիմվոլիկ գումար հա այդ ամenchա հաշվում եմ մետայ գոված եւ մոտավորապես հասկանում եմ թե ինչքան արժի։ Մինուսը դրա նրանում է, որ քանի որ ես վճարում եմ հարկ, իմ ծառայությունը ավելի թանկ է ստացվում։ Միջիվ 2019 թվականը, միջիվ 2020 թվականը երբ հարկային դաշտը սկսեց գլոբալ դուինց բլոգերների արդեն ստուգումները, ոչ մի բլոգեր հարկ չեր վճարում, ինչի առումով նրանք կարող էին շատ էժան գին ասել, եւ այստեղ արդեն կազմվում է թե ինչու են նա 1000 դրամ, իսկ ոмон 10000 դրամ, հա, բայց իմ ծախսը աշատ ավելի շատ էր, որովհետեւ ես գրանցված եմ արդեն 10 տարի եւ վճարում եմ։ Եթե եթե ավելացած արժեքի հարկով է, ապա data 23+ է գալիս։ Այո, այո, ես ծածկել եմ կամոբլոկ ՍՊ, ուրեմն մի խոսքով 2015-տասնթ, թվականից, բայց հիմա ես եմ տալիս։ Հա, բայց հիմա ես գիտեմ, որ այդ վերջին դեպքերից հետո արդեն բոլորը գրանցեցին եւ հիմա աթնը սկսում են վճարել հարկ։ Ինչը շատ ճիշտ է եւ շատ լավ։ Իհարկե, եւ տրամաբան բացի վճարել որովհետեւ եթե դու աշխատում ես, ցանկալի է որ նաեւ կարողանաս օկտակալ լինել առաջին հերթ Este ähm Nanara գրում է watching from LA. Thank you for this amazing podcast. Nanar jan, thank you for being with us. LA meet us in 2nd December in LA. We are coming for Elene Batsumai high designer-ների pop-up store, որտեղ մաստակցում ենք ածм 30 high designer-ներ։ Մենակ դիտեմ Արևիկին ու Faya-ին, որ կան Ճիշտ հասած դեռ լավ ծանոթ չեմ, մենք ստացել ենք հրավեր եւ հավանաբար, հա, մենք ամսի 2 դեկտեմբերի կլինենք լոս անջելեսում։ Հավանաբար դու հասկանում ես, այնտեղ վիզայի խնդիրներ կամ ամերիկանյան։ Կամ դու, բոլորը գնում են լոս անջելես։ Ես երբեմն երմտածում եմ, ի՞նչ հետաքրքիր յուրահատուկ արտիստական յուրերը հրաビնել։ Հասկանում եմ, որ մեծ մասը էստեղ չեն։ Իսկ ինչու դու ես գնացել իդեպ։ Հետաքրքիր։ Ես ուժեղ կպած եմ իմ երկրին։ Նայ ես չեմ ուզում ասել։ Ես գնում եմ, գալիս եմ աշխատում եմ, եթե պետք է նկարահանում եմ ու շատ սիրով араք հետ եմ գալիս։ Դες ես չեմ կարող ասել, որ ես այնքան ուժեղ հայտնասեր եմ, որ կարողանայի որ Escalana-ն ասել։ Ես ասացի, որ ես կփածեմ։ Ինձ համար դժվար է այդ գիտակցությունն անգամ։ Կարող է մի օր ես գամ այդ գիտակցանը, բայց դեռ նույնիսկ մտքի մակարդակի վրա դա ինձ ցավեց։ Ես եղել եմ Լոս Անջելես 3 անգամ, 3 անգամ գնացել եմ 10 օրով, այսքան գնել եմ Թոմս 3 անգամ, 4-րդ օրը գնել եմ Թոմս ու հետ եմ դուրս եկել։ 3 անգամ բոլորը մտածում են, որ միգուցե, չգիտեմ, մի անգամ միգուցե ինչ-որ հոկե հոկե ᐸնոր են, ես պատրաստ չէի, միգուցե 3 անգամ ասնական խնդիրներ ունեյ ու շտապեցի այստեղ։ Չգիտեմ, միշտ է պատճառը, բայց 3 անգամ էլ 10 օրերի, այսքան Թոմսերի ճյուղանոցները վարսել եմ 10 օրով, 5-րդ, 6-րդ օրը գնել եմ Թոմս և վերադարձել եմ ընդհանրապես երջանիկ չլինելով եւ ինձ լավ չզգալով Լոս Անջելոսում, բայց միգուցե դա, չգիտեմ, կախված է դա ինչ-որ կոնկրետ անձանցից կամ այդ ժամանակվա իմ հոկեբանական ապրումներից։ Անի Հարությունյանն ասում է, կամ ու ջանինչ լավ մարդ ես Երևում, Աստված քեզ օրհնի, տեսար։ Это да это уто он даնելու տղան անի ջան ես ձեզ մի բան ասեմ կամոյն այսօր մշտարու աճկով նայեք կամ ու կտանեք տուն։ Իմացակ արդեն տանըս մինիմալիստական։ Մինիմալիստական զերումներ։ Կամո դու շատ ընկեր ասեր ես, չե։ Դու մենակ չես ուտում երբեք։ Չէ, բայց չէ, ես տանը չեմ կարողանում մենակ ճանապարհ տել ուտել։ Դրա համար միշտ ինչ-որ ընդհանրացեիդեմ, բայց գնալով տարիքի հետ ես ընդհանրապես չեմ ս սկսում սիրել նոր ծանոթություններ եւ մեծ խմբեր։ Ես սկսում եմ արդեն նեղվել, օրինակ հարցանիցներին։ Մի քուցա գիտես, ես չէ որ ամեն օր շփվում եմ նոր ու մեծ քանակությամբ մարդկանց հետ, ու ֆիզիկապես ես արդեն այնքան շատ մարդ թույն եմ տեսնում, իսկ ու նրանք ոչ ոք չէ որ տարբեր են։ Ես շփվում եմ բեստոլատների հետ, արտասամանցիների հետ, ռաբիզների հետ ինչու՞ չէ, հա, կալյանի, ինչ գիտեմ, տերերի հետ։ ու ես պետք է նույն ոչ թե դուր գամ բոլորին, բայց հա, լեզուն գտնես, դա իմ աշխատանքն է։ Եվ դա շատ դժվար է ինձ համար։ Ես իրոք չեմ փորձում, այսպես ինձ պահել այնպես որ նրանց դուր գամ, բայց միևնույնը այդքան շատ մարդկանց հետ շփվելը, շփվելը, վերում են նրան, որ երբեմն ընդհանրապես չես ուզում ոչ ոքի տեսնել։ IRP Oganisyanə Hovanisyanim azgannunits uni. IRP-in voqchunnum e mez Krasnodar-its hajeli lsel zer zeruitsə. Jess Hayrapetyan nasme Come Forever, Come. Krasnodar-i masin patmem mi ban notarvagişer, chigiteng vor tegh gnanq yev enqeles Krasnodar-ume aptom, nasme kgas k'tostnodar. Notarvagişer ov enu. Vostatelin vor chem gna, nasme meng inchor kafeyum enq anskasnelu notarvagişer, nasmem mi im tsanod DJ-en na navagum as yete khos цаնո դիջայ անժելիկա վարում միացնի ես կգամ ինքս ասեց օքեյ ես խոստանում եմ քեզ որ անժելիկա վարումի երկերը ու այդ ժամանակ չկի դեպքսի մամ անժելիկա վարում հին երկերը այդպես դեժավե էր մտած ուրեմն չեմ ալալում նստում եմ ինքնաթաթ գնում եմ կրասնոդար դեռ նոր տարվա գիշերը գնում եք այս ճանապարհը անժելիկա վարումի երկերը տակ բարում ենք ու վարք մեկի հետ եթե ցանկան Ու հետո շատ լավի շողություն է կրասնոդարից Կամո ջան դու ես տես հա ፓստոր են գնում թրիչկի գնում ինչ որ նոր Եթե երկար չես հավաքում, այնակ որ ճամփրուկդ գալիս է։ Հենց հիմա մտածում ենք, նայում ենք Vienna Itoms դեկտեմբերի 2-ից 4-ով ու 0-ով 30 եվրոյ, այսինքն 11000 դրամ։ Ես եւ ընկերես որոշել ենք հենց տեղում գնել, ուղղակի ամերիկային ենք, հա, սպասում եթե թրիշքին գնել եւ բազապես երեք օրով գնալ Vienna-ն շրջելու, այնտեղ շատ գեղեցիկ Christmas market-ներ են։ Դա մեզ մոտ նստում է 12000 դրամ ტომսը գնալ գալը։ Is you allow notes? They you allow notes այնտեղ օրը մոտ 80 դոլար նորմալ չի դառնոծը երկու օրով ենք այդ դա կարող ենք իսել։ Կամ ես ինքնիշ չնայում եմ որ դու գտնում ես low cost այսքան цаծար արժեքի laptop-սեր, այսինքն նորմալ թրիչքն է, բայց ես հենց որ գտնում եմ այդ laptop-սերը, սկզոմ 11000 կանիս են, հետո մեկ էլ ավելանում դառնում է 11000։ Մի քիչ կանոն ժամացավալ է որովհետև առանց իհարկե ուղեբերդ ու չէ կարող գնալ։ Տրաների համար ավելի հեշտ է մենք ուղակի սոսապարկով գնում ենք երկու օրով եւ մեզ համար դրա համար դա այդ low cost թրիչքն է եշատ այժմ որ դեսնում ես ինձ մոտ 7000-ով կամ 15000-ով դա բացապես <դ՞նծ> <աղանք>, տղաների <դ՞նծ> համար է ովքեր այո բացապես կարող են անկերներով թթնել, խմել, զբոսնել, խմել գարեջուր եւ հետ գալ աչքների համար այդքան հարմար չէ ովհետեւ ամեն դեպքում ես հասկանում եմ աչքտերին գնումներ պետք է անեն հիմա դու փաստորեն ավելի հեշտ նստում ես ինքնաթիր ընդք չունես այդ claustrophobic վարձը բայց չունեմ բայց ինքնաթիրում իդեպ ինքնաթիրում պարտադիր պետք է լինեմ միջանցքի աթորին Այսինքն չեմ կարող լինել մեջտեղ կամ պատողանի մոտ։ Դա շատ մեծ խնդիր է, այսքան ընկերությունում ես անընդհատ խնդրում եմ գնել, հա, տոռագենսվաները գիտեմ, որ պատալիը պետք է նստատեղը լինի միջանցքի, հա։ Դու on-line երբեք չես գնում միջ տոռագենսվաներից ես։ Wi-zer-ը կարողանում եմ գնել, որովհետև ինքը շատ հեշտ է եւ on-line կարողանում եմ, բայց մնացածը ոչ մեծ վերջին этаպում անընդհատ օնլայն եմ անում, անում ամեն ինչ ինքնուրույն որ վիզուալ տեսնեմ եւ այլն կամոն բաց հայտում էր ինձ համար գրել է հազմիկ մովսիսյանը հարգելի կամո դուք լուվրում եղել եք ի՞նչն է ձեզ տպավորել այնտեղ լուվտոմ եղել եմ 13 անգամ, որովհետեւ ամեն անգամ ֆրանսիայում եղել եմ տարբեր մարտկանց հետ ու իհարկե բոլորը ասում են մես կտանես լուվրը չեմ կարողանամ ասել որ այնքան եմ եղել ինձ արդեն հետաքրքրի չի դե բայց իհարկե լուվրը մասին վայրը 파րիզում եւ այո բոլորը են կեներից հետ նո նկատի ունեմ այս բոլոր տարիների ընթացքում հա գրեթե ամեն տարի ես լինում եմ 파րիզում եւ լուվրում ես բոլորը են կեներից կարող եմ Եթե բոլորի համար կարող եմ աշխատել գիթ լուվտում, որովհետեւ հանգիտ դիտեմ բոլaan, ցակո ցուկեր այսպես ասած, իհարկե, massin տեղերն եմ։ Լրիվակ, ամո դու վերջնես։ Արմինե Հակոբյանը գրել է, երկուսից էլ շատ սիրում է եւ այլն, շնորհակալ եմ շատ։ Ան նազենի ջան ես եմ խնդրում այսօր բա գիրքը նվիրեք Լուսինե Բադիկյանին որովհետև շատ է ուզում ես որոշան եմ որ պետք է ամեն անգամ 팟կասթից հետո մի լավ գիրք նվիրել ակտիվ կոմենտանողի կամ ամենալավ կոմենտանողի ու Լուսինե Բադիկյան անունով աղջիկը այսօր գրում էր խնդրում եմ ինձ նվիրեք այդ գիրքը մանավանդ որ Գարեգին Նժդեհի չխրատվող Ժողովուրդը հավաքած ունեն շատ-շատ լուրջ լավ դիրք է վերնատուն հրատարակչության կողմից այս գրքերը նվիրում։ Շնորհակալ եմ նայվ նրանց։ Կամո ջան, վայ, Կամո ջան, ինչք թյուր կարծիք եմ ունեցել քո մասին։ Աprès Nazini ջան չաշտարակալ եմ որ հնարավորություն ունեցանք ճանաչել Կամոին։ Կամո, ինչու են մարթիկ կազմում թյուր կարծիք։ Այսինքն չեմ գալիս քեզ մոտ թյուր։ Դու ինքդ գիտես որ հիմա շատ են ծրագերը եւ ինձ հրավիրում են։ Ինչու։ Որովհետեւ մենք հին ընկերներ ենք, մենք անկեղծ ենք տես մենք օրինակ դա բոլորը գիտեն մենք կարող ենք ինչ որ հարցեր ու նույնիսկ ունենալ տարբեր կարծիք ես ասեմ դու այս հարցում սխալես դու ասես ես չեմ ընդունում քո այս բայց մենք իդար հետևից կամ կեր չենք ճպտացել, որովհետեւ մենք անցել ենք հա այս տարիների ընթացքում այդ սահմանը, որ ու պատճառը նման լինելու։ Դրա համար մենք անցեցանք բարձենք եւ հասկանում ենք իրալ, որովհետեւ երկուսս էլ հին դպրոցից ենք, այսպես ասած, հին աշակոյից ենք։ Դրա համար ավելի հանգիստ էս։ Շնորհակալ եմ շատ. Ու իրական դรามալ մարտից գում են բաց այդ Պենորովի, որովհետեւ դու արդեն իրական ես եւ չես փորձում հիմա նոր ցակցի հետ ինչ-որ նոր տպավորություն թողնել։ Կամ իսկ ինչու է սոցկայքը, որտեղ դու մաքսիմալ ազնիվ ես ու անկեղծ, ստեղծում յուր կարգի քո կամ որևէ մեկի մասին։ դու այնտեղ ազնիվ ես, դու սիրում ես դոզիտիվ վայբեր տալ մարդկանց, դու սիրում ես ընկերություն, դա ճիշտ ասած զալմանալիա դա, որովհետեւ եթե ասեմ, որ ես իմ սոցկալիքերում ներկայացրել եմ Yes. Գիտես, գիտեմ, ես թանկ մեքենաներով կարում, կացում եմ չէ, որովհետեւ ես ցույց եմ տալիս նորից, որ ես շատ եմ ցույցում զբոսնել, ես ունեմ մեքենա, եւ չգիտեմ, ես չեմ էլ առանձնանում ինչո՞ւ թանկ հաคุստներ գնել։ Լավ, ենթադրենք դու կարող ես իրել թանկ հաคุստ կամ թանկ մեքենա, ի վերջո Ես ներկայացնում եմ, գիտես, ես ներկայացնում եմ բոլոր օրինակ՝ նորաձևության շապատները, այդ ամեն ինչը, եւ եւ երևի ասոցացվում գեղեցիկի հետ, եւ ներկայացնում ես այդ ամեն ինչը, ակամա եւս մտածում եմ, որ ես ես ի լազում եմ ունենալ իմ յախտան շատ ցանկ հաคุսք գրել բայց դա իմ աշխատանքն է ես ուտ օրինակ այս հիմա պետք է պատմեմ այս եթերից հետո պետք է պատմեմ Գիմ Կաթաշանի եւ Սվատովսկի բրենդի համատեղ համագործակցության մասին դա ստեղծել է այո նոր հավաքածու այս կդա լուր է որը ես հայտնում եմ Օրինակ Քիմը արթարության համար պետք է քեզ վարցAttrer Ի դեպ այո Բայց դա այդ պատմությունը։ Քես տեսնեմ, ինչ պատմություն։ Միհիշեմ քիմի հետ ու մեր 2005 թվականին քիմքա դուն համակեր գրել նրան ու արել ես ինտերվյու, ես հիշում եմ, էլ ստայլն եմ ելել, որ առաջին ինտերվյուն է արել։ Հիմա պատմում եմ, ոչ մեկ չգիտի դեպի այդ պատմությունը, ուրեմն քիմ կաթաշյան դեր հայտնիջը, դա 2006 թվականն է։ Դներես էստեղ խնդրում եմ, ես շատ գնահատում եմ նրան հավանական աշխատասիրություն, բայց երբ որ ես հակնում եմ զգեստը ներքի բուտալյանան գծված։ Բայց ես հատ գartzm այդ բանը։ Չէ, չէ, ես ինքս իմ կարած շորեր են ժամանակ մենք էինք մեր բրենդը, ոչինչ չկար։ Ես կայ, կայ ես, ու իմ այն շորեր, իմ շորներ։ Ու ես այսօրվա պես հիշում եմ, որ մի օր ասացի, քիմի շորերից։ Ուսումնասիրե ժողովուրդ, գներեք։ Գներեք։ Մենք որ սկսել էինք այդ երախտերից, սիրուն երախտեն չկան։ 2004 թվականն էր Ազգային երաժշտական մարտահրավերությունները։ Ուրեմն այն ժամանակ ես աշխատում էի L-Style համսագրում, եւ ինձ ասել էին, որ պետք է առաջին անգամ ներկայացնես մարտահրավերությունը, ես որոշել էի հետեւելով Vogue-ի համսագրներին, ես որոշել էի բոլոր մասնակիցներից հարցնել, թե ինչ են նրանք կրում։ Եվ դա առաջին անգամ էր հայկական մամուլում, որ Լուսաբանվում էր, այդպես ես մտնում եմ եւ ասում ե ասեն Սավարյան, ի՞նչ եք կրում նա ասում էր կոստյում։ Ու ես ասում եմ, չի ասում, պետք է ասել, ի՞նչ բրենդն ու այս ժամանակ մենք ոչ ոք բրենդ չէր հագնում եւ Այս ժամանակ դա համար մեն Moveto-ն ասել է թե դու ի՞նչ ես հագնում։ Այո, ապրել, նանն նույնիսկ բարկանում է եւ ինչու ես դու հարցնում ինչ են կրում, բայց ապա այդեն հաջորդ տարվա Ազգային Երաշտական Մահճանակը ղեկավարանը բոլոր հայ այն ժամանակ Արևիկ Կիվարանային օմիստել Լիլիթ Ա՝ Վահան Խաչատարյաններ այն ժամանակ արդեն բոլորը անգիր գիտեն եւ միանգամից երբ ես մտնում եմ ես մոտ 3 տարի Լուսաբանել եմ հենց այդ ուղությամ միանգամից բոլորը ասում էին ես գրում եմ օրինակ հակ Կիվերանայինոմից ու նաեւ այդ ժամանակ սկսեցին գրել ու ելի Լուսաբանել որ ի, իսկի mazերը այսինքն վածած այսքի մейքափը հրանուժ եղոյանն է։ Այո, դա հենց սկսել է Elle Style ամսագիրը 2000-ականների սկզբին եւ ես եղել եմ այդ լակրոգը ով սկսել է Լուսաբանել Ազգային Երաշխտական Մասնակարողությունները այդ կողմից, այսինքն Քիմ Քարդաշյան։ Քիմ Քարդաշյան։ Ա- ուրեմն ես ժողովի ժամանակը ասում եմ որ կա Քիմ Քարդաշյանն Apellis Hilton-ի ընկերուհին է եւ ես ուզում եմ նրա հետ ինտերվյու անեմ, որովհետեւ MySpace-ով նրա այդ կապի մեջը։ MySpace-ից, MySpace-ից։ Այդքան հինենք մենք։ Նա ինձ ասում են, որ մենք չենք ճանաչում դա, ով է, հետաքրքիր չէ։ Մեկ edge-ը էս տալիս ենք, ասում եմ, չէ, եկեք 3 edge-ը լինա շատ հետաքրքիր է կտեսնենք նրա հայրը, հայտնի OJ Simpson-ն է դա։ Եվ փոքում եմ այսպես ասած 3 edge ամսագրում, այլ այն ժամանակ դա շատ դժվար էր։ Ուրեմն ինտերյուըմը վաստնում ինտերյուն վաստնելու համար ուրեմն այն ժամանակ երբ ուղի չեն հավատա մի քիչ ավելի յետասած դիտողները այն ժամանակ հրապարակում կային հերախոսի անկյուններ որտեղ դու զանգում ես միջազգային ամերիկա օրինակ եւ ուրեմն ինձ գրում են քիմի մենեջերը անունում ես հերախոսի համար որով ես պետք է զանգեմ հասերը ուղիղ ով էր այն ժամանակ մենեջերը Ակիներ, ինչ որ մի կիներ։ Ու ես գնում եմ հրաապարակ։ Hello։ Ու ընդ էլ ասում, «Այո, ոչինչ չի լսվում այն ժամանակ»։ Ու շատ ցումով էր ցայն ու շատ ցումով էր գա։ I am from Armenia. Ու հետո մի հոսկով են volverci pore-ըս տալիս այ այդ բաներին, եւ ուրեմն շատ լավ հիշում եմ, ասում եմ, «Օ, ասում եմ, այդ interview-ի համար դու պետքա զանգահարեք music manager-ին, գրեք հামারը ու ոչինչ չի լսվում, ասում են, ֆրանչայզը, what? 5 6 մի խոսքով հետո բացվում է որ ինչպես միջազգային ամսագրերում էս մոդել էլ սթայլում որտիսի պրոֆեսիոնալ ֆոտո սեսիա շ... դնպեն որովհետեւ այն ժամանակ չկար Google եւ high resolution նկարներ մենք պետք է վճարենք լուսանկարչին լուսանկարչի լուսան անունը շատ լավ հիշում եմ Troy Jensen մենք վճարել ենք մենք չէ էլ սթայլ ամսագինա տնօրինությունը վճարել է 1000 դոլար և նա ուղարկել է Քիմ Քաթաշյանի պրոֆեսիոնալ վերջին ֆոտոշարքը ինչու եմ սա բացատրում ինչու է պետք որովհետև ամսագրում՝ ի տարբերություն համացանցի լուսանկարները պետք է լինեն ը մեծ ա, լավ որակի, այլապես դրանք չես կարող դու ամբողջ edge-ով տպել դաշատ։ Մեծ ճիշտ պիքսելներով fit ու հստակ։ Հիմա դու ինտերնետում կարող ես դնել ամենափոքր նկարը, հա, կամ story-um, բայց ամբողջը դու չես կարող մեծ ֆոտոսեսիա տպել, դա շատ լոժ աշխատանքի 1000 դոլարով ունեն գնացինք, ֆոտոշարքը, ինտերվյուն, եւ երբ տպագրվեց ամսագիրը, դուրս եկավ նրա գերազեսական ֆիլմը, այսպես ասեմ, հա, եւ նա միանգամից, այո, դարձավ շատ հայտնի ու Նունիսկատաննան ասաց ըը ներսում 3 edge-ը տվել, ասաց հենց հիմա կապվիր եւ հաջորդ մամարի շապիկի համար նոր ֆոտոսեսիա գնիր ու այդպես եղել այսքան այդ այս ժամանակիքի չմես ինչ դժվար էր ամեն ինչ։ Հիմա դա անհավատալիա թվում, բայց այն ժամանակ դա շատ բարդ էր։ Կարող եմ դրանից արագ պատմել, ուրեմն գտնվում Ֆրանսիսքո Չորչյանին այն ժամանակ Google-ում ինչ որ մի ձև Google-ն էլ լավ չի աշխատում, կապվում եմ Francis Cute Jamie-ի հետ։ Դա 2006 թվականն է։ Google-ն էլ լավ չի աշխատում։ Ուրեմն գրում եմ եւ ասում եմ, ես հայ լրագրող եմ, L-style-ի հարցազրույց Եվալյան, ինձ ասում են, այո, շատ լավ, ուղարկեք հարցերը, ինչ է ձեզ հարկավոր, ես ասում եմ, ինձ հարկավոր է high resolution 300 DPI ֆոտոսեսիա, ասում են, շատ լավ։ Եվ ուղարկում են պրոֆեսիոնալ նկարները 1 GB is ein zamanak cherkash et 1 giga ete ichpes flopiner ein voronk 300 megabyte tsavel chkayn haskanumes ug arkelen yes kashmem internet shat lap hishmem amedian pogotsum uremam internet cafe kashum em yes eteq asiki ay ay asiki ayo kashmay ait fransiskyor janin nakadner u mtatsumenk te ichpes da teghapokhoy el styley grasenyak Իհոսկով մենք աշխատել ենք MPC պայմաններում, որ ուղակի անհավանական էր ու դրանից հետո ուրեմն դա 2006 թվականին էր կամսակների բոլորիհարկե ողջ եմ 2012 թվականին բացվում է Երևանը մի սրահ, որը աշտոնապես ներկայացվում է Ֆրանսիսկո Ջանին Զանգարմենին, ձամբեն արգելքամ գալիս է մի բաֆումը առաջին անգամ Հայաստան, քես հաստատքը հետակրկրին են ու ուզում են մոդու նկարես։ Ես ասում եմ Ֆրանսիսկո Ջանս Մարիոսը շատ լավ եւ գնում են բացմանը Ֆրանսիսը այս տեստում է ճանաչում է մոտենում է ու բոլորը զարմանում են որ որտեղից դուք գիտես valueOf հետ մեծ ժողովությամն նրան վերելեն Հայաստան եւ բացված որ 6 տարի առաջ դեռ այդ թվականից հա ես նրա հետ առաջի որովհետեւ հետո ես սուղարկեցի ամսագիրը նրան հա տստացել էր մի խոսքով այն ժամանակ շատ հետաքրքիր էր եւ ինչ համարեմ այսպես պատմում որ ես ունեցել եմ այն քիչ արխիվ այն քիչ ճանապար որ հիմա իհարկե ինձ ավելի հեշտ է հենց դա է պատճառը որի մասը տանկի մեջ շատ են տեսնում կամ նկատում միգուցե պրոֆեսիոնալիզմ, շատ ավելի շատ կոնտենտ, որովհետեւ ես ունեմ շատ մեծ բեքգրաունդ։ Դրա համար ուզում եմ ասել, որ երիտասարդների համար բազապես բլոգերը լինելը իհարկե իհարկե լավ կլինի, նաև անցնել ամեն դեպքում փոքրինչ ճանապարհ ունենալ ինչ-որ աշխատանք, որբիսի հասկանալ, թե ինչպես է աշխատում այդ ամենը։ Բազապես բլոգերը դժվար է այդքան մեծ գումարներ աշխատի գամո վերադառնանք մեր իրականություն Հայաստանում այսօր մեծապես ապրում են հայերը։ ըհը ըհը նրանք տարբեր են տարբեր բնավորության ու տեսակի։ Քեզ համար ով է հայը եւ ինչպիսին է քո երազած հայը։ Ո՞վ է ներկայը եւ ո՞վ է քո երազանքի հայը։ Դիտ նկարագրում։ Գիտես մենք քիչ առաջ խոսեցինք լոս գնաց հայերի մասին։ Եվ մենք խոսում ենք անկենդներով, իսկ նրանք, ովքե՞ տեղափոխվել են Loss, ով է ավելի հայտնասեր մենք, թե նրանք։ Ես մի քիչ այդ հարցով մտկցեմ, դու՞ չկա ինքն պատասխանը շատերին, բայց ես գիտնում եմ, որ կապչունի, թե դու որտեղ ես ապրում, որտեղ ես տեղափոխվում, կլինի դա Loss, կլինի դա Ավստրալիա, կլինի դա Հայաստան։ Մաթե ներքոս պետք է հասկանալ, ինչքանով է հայ օրինակիմ քույրը, հա, տեղափոխվել Ավստրալիա նույն այդ պես իրան հարմար։ Կյանքի այդ этаպում, հա, նրան նա այդպես է տեսել իր ապական տեղափոխվել է եւ նա երջանիկ ապրում է։ Բայց նա չի մտածել, որ հայը անընդհատ ետևում է բոլոր նույնություններին, անընդհատ կոնտակտի մեջը։ Դրա համար ես կարծում եմ, կապչունի դու որտեղ ես մնակվում։ Շատ կապունի, թե ով ես։ Այո, կապունի, թե դու ով ես եւ ինչպես ես վերաբերվում այդ հարցին, դա, կարծում եմ, ամեն մարդ ինքը անձամբ կարող է այդ հարցին պատասխանել ինչքանով է նահայ եւ ինչքանով է կապված իր երկրին լավ ո՞րն է քեզ բարգացնող հັດկանիշը մեր մեջ հայրիկ մեսվաշենբար կան ու մարդկանց վրա ես գիտես կովիդից հետո ես հասկացել եմ որ գիտես ֆիլիպ կետկովը շատ լավ այդպեսի մեմ ունի որ ասում է կա կե պլանը ու վաս կцам սապչակի ինտերվյուից ասում այնիկա կե պլանը вот видишь каждый день это ту умирает это ту умирает хочет за пож рати по отдыхать այլ նա այդ մոդնա որ այդ կովիդից հետո այնքան խնդրումներ կա ու ոչ միայն կովիդից հա իհարկե նյուս խնդիրների ունեմ ես հետո ապա դու աշխատում եմ գնում ես հանգստանալու ու ի տարբերություն օրինակ 5 տարի առաջվա երբ ես պլանավորում էի թե այ այն 5 տարի հետո ես ոսմամ ունենալ, եւս 2 տուն ունենալ սասա, հիմա օրինակ ինձ թվում է ոչ մի ան երشاد շատերը շատ չեն կարող պլանավորել, հա, ավելի շատ ապրում ենք այսօրվա որ օրով, ու ես այդպես փոխել եմ այդ մուդը այսօրվա որ օրով, այսօր ես աշխատում եմ ունեմ աշխատանք երջանից եմ ընկել, ես կա ընտանիքս իմ կողքին են, եւ ես բավարարվում եմ այսօրվա օրով։ Ռոմո ջան, ես ինքան ուրախ եմ, որ դու ամեն դեպքում քո ցաներ ու զբաղված այս հիթ գրաֆիկից կարողացար հatkացնել մեզ այս թանկ մի ժամ մոկեսը եւ Այնքան նոր հետաքրքիր բաներ ես էլ լսեցի, որոնց մասին իդեպ չգիտեի։ Գյուրջյանի նույն քիմիա պատմությունը գիտեի, բայց այդ հերախոսի մասը շատ համովներ, որ ասեմ ով է գրել, կարող է նույնիսկ ուզվես Շուշանիկա Հարությունյան, ես ակամ ասեմ, որ Շուշանիկը գրել է ցավոք չէին նշում իրենց աքսեսուարները, որ Շուշան աքսեսուարներ։ Շուշան աքսեսուարներ։ Աքսեսուարներ խանութ սրահից է։ Շուշ ջան, ես միշտ նշել եմ։ Ոչ շատ նորակալ եմ մեն այս ժամանակ մենք xsi միշտ չի որ ունենում էինք հնարավորություն տարբեր մաների ուշոշոն աջակցումներ ով չի նշել իրեն հարց ու Ահա շելլինգ։ Կամոն մեր դասարանից է եղել երկրորդ մասիվի 135 դպրոցում հարգանքներս Կամո Գայանե Ավակյան։ Ո՞վ է։ Քո դասարանի Ավակյանն է։ Այո, այո, հիշում եմ Գայանային։ Ես մի քանի դպրոցներում եմ սովորել 7-րդ դասարանից դեղափոխվել եմ Կոմիտասի 849 դպրոց, բայց այո, ես հիշում եմ նկարները ցուցել եմ Գայանե աղջույին։ Հետաքրքիր նյուխ ունեք Հասմիկա ասում է Կամոջան ፓստորեն։ Իսկապես դու առաջ չես մտածում միշտ։ Այդ ինչի՞ց է փոքրնես դրա ամը։ Մմ, չգիտեմ, միգուց է։ մի նկոցը դեռ բայց այհիմա չեմ հասկանում օրինակ 5 տարի հետո ի՞նչն է լինելու ակտուալ։ Մկոցը այսօտ էսել է սա AI-ով որ հայտարակություն է։ Ես էլ տեսա մի քեսակ։ Ալիսական բանականությունը օրինակ արդեն ստեղծում է ու դու գիտես որ հոլիվուդյան աստղերը դուրսային եկել դեմարշի, միտինգի, ըը մեր լեզվով ասեմ, որเปզի հանքարտ կա։ Դու չտան որเปզի այո։ Մադոնան ծորագրել է օրենք երեք ակտացի, որը արկելում է իր մահվանից հետո իր AI-ը Այստեղ կոմբանականությամբ իր կերպարը օկտագոնները որևէ վայր այդտիսի չգիտեմ որենք դա ինչա ստորագրել։ Ջենը ի՞նչն է մարտը մերնի։ Այո, դա շատ վախենալու է։ Ես այսօր տեսա Scarlett Johansson-ի եւ Kendall Jenner-ի վիդեոները, ուղղակի անհավատալի է, որ դա նրանք չեն, եւ դա իդոք մի քիչ վախենալու է։ Եթե անկեղծ ես ինքս օրինակ ինձ դու չի գալի այդքան հս սարկած հա ֆեյք կյանքը եւ ես իհարկե կողմ եմ ավելի բնականին դենայր մետա իրականությունը վաղուց մտել է մեր կյանք եւ մեծ հարց է մենք ենք նրան ցնում թե նա է մեզ ստեղծում դե դա էլ չես կարող փոխել հիմա մենք կարող ենք դեմ լինել բայց դա չես կարող փոխել արդեն Այո, կամ այս ուրջ բոլորը ֆայլը, բայց ինքը չի սիրում այդ ֆայլը։ Կամո 135 դպրոցը Դատասյանի տնորինությամբ։ Իմ մայրիկի ուսմաս ուսմասվար էր։ Ես հիշում եմ, շատ եմ սիրում ես դիմ դպրոցի, իդեպե դպրոցը 135-ը հիմա հիմնովին վերափոխվել է եւ գծեմ ջոբն գործում կա, ճինացիները փոխել են այն այո ինչ որ ներդրում էին արել եւ, և դարձել է շատ նորաոճ, այսպես սուպեր պուպեր դպրոց ու ակադեմիա, նախանձել է որ այդտեսի գեղեցիկ է շատ եմ սիրել սովորել։ Իդեպ ես մինչեւ 8-րդ դասարանը եղել եմ գերազանցիկ։ Գովասանագրերով։ Գովասան 8 գովասանագիր՝ ուղակի 9-րդ դասարանից արդեն Կյանքը քեզ տարավ։ Սկսեցի նորմալ ապրել։ Եվ եւ դու իմեր կյանքում 42-րդ լրագրողն ես առանց դիպլոմի։ Այո, այդպես էլ չստացա։ Ու գիտես, ու ու գիտեմ, այ մայդաս ասենք, ես երբ ես արդեն կամոบลոգ ե, արդեն հաջողության ե ասել, միևնույն միևնույնն է ասում ես։ Բայց կարողա վերադառնալս եւ այդ դիպլոմը վերցնել։ Դե մայդի գնա չա դիպլոմ։ Կամո փորձում եմ ավարտել, բայց պետք է հարցնեմ, խնդրում եմ, էլի ը խնդրում եմ ասա ոստիկանական դեպրոցում որտեղ սովորել ես Ես չեմ ցավում այն ժամանակ ըստիկանական դպրոց էր, որը ընդունելություն էր անում եւ չգիտեմ ինչու իմ ընտանիքը ոճվում է որ ես հրաշալի ոստիկան կլինեմ եւ ինձ տանում են ոստիկանական այն դեպքում երբ ես արդեն ութեոդասարանից խոսում ու գրում եի արդեն շո բիզնեսի մասին ինստագ್ರಾմ ոստիկանական դպրոց <դանում> եւ <յան> ես եղել եմ ղերազանցի։ Բայց իսկական բանը կգրիր շո բիզնեսի մասին ոստիկանական դպրոցում։ Եվ ես ուրեմն <յան> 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 Լինելով գերազանցիկ մտածված բոլոր հարցերին սխալ եմ պատասխանում եւ կտրվում եմ այդ քննությունից եւ չեմ ընդունվում այդ դպրոց։ Ինչը շատ զարմացնում է ինձ ծնողներին, որովհետեւ ես իրոք գերազանցիկ եմ եւ նրանք վստահ էին որ պետք է անցնեմ եւ մտածված կտրվում եմ, գնում եմ Բանա, գալիս եմ ու արդեն ինքս եմ որոշում թե ինչ դատնալու։ Արդեն ընդունվում եմ Elstail-ը ամսագիր աշխատանքի։ Քո բանակում ը цаռայության մասին մենք իհարկե խոսել ենք մի անգամ առithով նույնիսկ իմ ইনস্টա մերքում էստեղ դգտնեն իմ youtube-ում բայց հիշում եմ որ зерքդ խնդիր էր առաջացել Այո, բայց դա կտրվի արցունքում չի եղել, ես չեմ մասնակցել պատերազմական այդ այդ տարիներին հագիստ է եղել։ Լավ, ինչքան ազնիվ ես, չէ՞ դու։ Օրինակ հիմա ուրիշը լիներ, կասեր՝ դա իմ հերոսական անցածը։ Ոչ, չդա՝ բազապես պատահար էր, որը դեր ունեցավ, եւ չեմ կարող ասել։ Ես ստանում եմ իդեպ պետական թոշակ, որպես զին ծառայող, բայց ես չեմ մասնակցել կռվի եւ այդ միջադեպը չի եղել սահմանին դու որ թվականին էր ծառայում 98-ից 2000 ես այդ ժամանակ ընդունվել եմ ինստիտուտ ու փաստորեն դու աջտմանել ես իմ սովորելու իրավունքը կողոջան ես ուզում եմ ասել որ լուսինե կարապետյանը ում անցյալ անգամ սիրով նվիրեցի գրքերից մեկը եւ նաեւ հակոբ պարունյան յուրատու կանոնազգանոբ մարտուն մեզ տվել են գրքերը նրանք եկել վերցրել են ու ես շատ շնորհակալ եմ այսօր եկեք որոշենք ում ենք տալիս վերնատան հրատարակչությունը ասենք կամ լուսինային կամ աստղին մենք ունեն էին չաներն լավ աղջիկը չեմ չ չ չ ես անպայման կասեմ և, կգրեմ մեկնաբանություններում որպեսի գագ վերցնեմ Բատիկյան, այ լուսինե բատիկյան, լուսինե ջան, ձեզ եմ տալիս այս գիրքը մեծ ծիրով կմակագրեմ ձեր անունով կթողնեմ, համեցեք սندوقյան 17 հասցե եւ վերցրեք։ Այս շապիկը լուսինեն փաստորեն հաղթեց։ Այո, լուսինե։ Ուր նամակը։ Ուզում եմ խոսքս։ Ինձ նամակ են գրել, ես շատ եմ ուզում։ Ուզում եմ խոսքս ուղղել լուսնեին, ով գրել է այս նամակը։ Ինձ հարկել լուսինա, երբեք մի մտածեք, որ հիմա նորաձև չէ նման նամակներ գրելը, ես ողջի նախանձում եմ ձեզ, որ ձեզ մոտ կա ս թղթի վրա, երբ ուզում եմ ինչ-որ մեկի ինչ-որ բան ասել, դա շատ հաճելի է եւ ես ինքս նախանձում եմ հենց իմանալ զենին, որ ստացել է ձերագիր նամակ, ահա այսպես, պราวոզես։ Ես շնորհակալ եմ եւ քանի որ դուք նշել եք, որ նոեմբերի 16-ին ձեր ծննդյան օրն է, խնդրում եմ անպայման կգա կվերցրեք հատուկ ծննդյան տոնի համար իմ ձեզ նվիրող գիրքը, այդ առանձին լուսինե ջան, շնորհակալ եմ այս նամակի համար, շատ հուզիչ էր։ Անի Արությունյանը գրում է, վայ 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 ինչու որ սխալ բաներ չսեղմեմ, հազարերորդ անգամ եմ գրում։ Ապրեք որ կակ փարքածուն, որ կան ծեզնման մարտիկանի ջան։ Շնորհակալ ենք։ Շատ մենք եսիմ ինչ հատուկ մարտիկ չենք, մենք ուղակի նորմալ ընտանիքներից ուղակի մեզ հետ համեր աշխ մարտիկ ենք, հա, երևիք։ Եվ ուրախ ենք, որ կան նման մարտիկ ովքեր հետևում են, այսպես ասած, մեր շերքին են, հասկանում են մեր խոսքը եւ դա էլ մեզ տիպումը շահունակ է լաշատել։ Անքապ շնորհակալ եմ բոլորից, ձեր սիրո, ձեր բոլոր մեկնաբանությունների, ներկայության 600 հոգի կոնստանտ անընդհատ ներկա առնվազն 600 եւ ավելի։ Հիշեք, որ այս մեր խոսակցությունը YouTube-յան chat-ում կկարողanak գտնել, իսկ ես կսպասեմ ձեր մեկնաբանություններին, Կամոյին հարցերին, նա հետո կմտնի էլի YouTube-ում կկարտա, ու հետո առաջարկեք ձեր հյուրերին, ես էլ արդեն կներկայացնեմ եկող հինգշաբթի օրվա մեր հյուրին Թովմաս Արաքելն է մեր հյուրը։ Լինելու որևէ հարց կարող է տալ առանց ամաչելու, առանց նեղվելու, որովհետև քրիստոնեությունը կամ հոգևորությունը դա մի աշխարհ է, որը ունի սկիզբ, բայց երբեք չունի վերջ։ Կամոջան, ի՞նչ քեզ մաղթեմ։ Մաղտեն նիմյած մեր գործերին հաջողություն գիտես ես գալուց այի մտածում որ ինչ լավ է որ մենք արդեն երկրորդ եւ արդեն երրորդ դասն եմ իការ աշխատում ենք այս ոլորտում եւ շնորհի մեր աշխատանքի մենք այսօր ողջանջված ենք ունենք մեզ զբաղվում ենք մեզ իրելի աշխատանքով շատ եւ դա շատ լավ է մենք ես կարծում եմ դա ատենից բավական է որpիսի մենք լիաժեք ուրախանանք մեր այսօրվա օրով գնահատենք այն ինչ ունենք եւ իհարկե սпасենք ավելին Որն է հաջողության գաղտնիքը մարթու Չի գերագնահատել ինքդ քեզ ես կարծում եմ դա ամենամեծ աճանիկներից մեկն է եւ մարթը չի գերագնահատում իրեն եւ ճիշտ է հասկանում թե բուտեր դա իրեն ինչպես պետք է ըահի, ինչքան պետք է աշխատի, ինչքան պետք է գնահատի եւ այդ սերը եւ վերաբերումը նա հաստատ ստանում է դիմացինից։ Օբյեկտիվությունը ինքը իր նկատմամբ։ Միանշանակ։ Քոնովհետեւ նրանք ովքեր ինչ-ինչ արմով միանգամից որինակ, հա, դա մեն հայտնի, սկսում են շատ փողաշատերի դառնում են այո, եւ կարծում եմ այս հավասարակշռությունը նրանք հետո փոշմանում են եւ շատ երկար չեն կարողանում մնալ։ Իսկ օրինակ մեր հայ է ես կարծում եմ իմ եւ քո եւ մեր նման այլ մեր գործընկերների նույն ավետ բարսեղյանի, հա, ովքեր քանի տարի արդեն նույն գործին են։ դրա հենց կարևոր կայլերից 1 այն է, որ մենք աշխատել ենք եւ չափ պահել ենք թե ինչքան մեզ պետք է։ Միգուցե մենք էլ ենք ունեցել ինչ-որ աստղային պահեր, բայց մենք չափը իմացել ենք, որ ինչքան մեզ պետք է բաց արգնատենք, ում հետ ինչպես պետք է շփվենք։ Դա շատ կարևոր է եւ դա մեզ ելել է նրան, որ այսօր մենք նորից, այսպես ասած, թամբին ենք, այսպես ներկայացնում էլի։ Ինչ դրոշ է ձեր անվան մոտ։ Լուսին, այս ուրիշ բաներ են։ Ժողովուրդ, շնորհակալ եմ կհանդիպենք եկող հինգ շաբթի ուղիղ եթերի ժամը ժամը 20:00-ին։ Ես սիրում եմ ցեզ